Բարի առավոտ, սիրելի հեռուստատեսողներ։ Բարև ձեզ, սիրելիներս, Վարդուհին եւ Սերգեյը, մատաղն են բոլորիդ մեկ-մեկ եւ ընդհանուր բոլորին։ Ընդհանուր բոլորին։ Դե այսօր ապրիլի 2-ն է, դիտաղի տոնը մեզ մոտ շարունակվում է, երեք շատ հետաքրքիր օրենք ունեցել, բայց պատրաստ ենք այսօր եւս նույն տրամադրությամբ շարունակել եւ ուրախացնել ձեզ։ Այո, այսպես բերաններս բաց եւ ծիծաղելով, ցուստելով գեղեցիկ ատամնաշարը կծիծաղենք ձեր հետ միասին, այսպես եւ ուրախ կաշխատենք անցկացնել այս երկու ժամը։ Այո, գիտես ինձ թվում է հեռուստատեսի երբ հեռուստալիքը միացնում է քեզ տեսում է անմիջապես ժպտում է կամ ծիծաղում։ Գիտեք, երբ որ փոքր էի, այսինքն երիտասարդ ժամանակ ինձ թվում էր, թե բոլորը ժպտում են, այսպես ուրախանում են, որ ինձ տեսնում են, իրականում այդպես է, որովհետեւ հետո երբ որ մեծացա, մի հատ ընկեր ունեմ, ասացի, տեսա, ասի բոլորը ժպտում են, ինձ որ տեսնում, ասում ինչ անեմ, ես քեզ ուրախ չեմ, որ տեսա ծիծաղից քանդվել։ Ես էլ ինձ ասեցի Դանելյան հետ էս վարել ու շատ հավտացի։ Թե ինչտեղ վրա է ուրախանում, այդ չեմ հասկանում, ասենք մարդու այի բիրա երեսով չեն տա։ Ոչինչ, գարուն է սրվում են բոլոր էմոցիաները։ Գարուն է վերածվել։ Սերգեյ ջան, գարունը ինչպես գիտեք, բոլորից մեր օրգանիզմը պահանջում է անհրաժեշտ վիտամիններ եւ ասեմ, որ իդեալական տարբերակ է բանջարեղենով ապուրները եւ շիլաները։ Օրգանիզմին հարկավոր են օգտակար ճարպեր, աղցաններում կամ շիլաներում կարելի ավելացնել կտավատի յուղ, որը վիտամին E-ով հարուստ։ Այո, եւ նաեւ մի մոռացեք, որ ամենաառաջի վիտամինը դա ծիծաղն է, դա ժպիտն է, դա լավ տրամադրությունն է, այն ամրացնում է իմունային համակարգը եւ այսպես երկարացնում ձեր կյանքը, կարելի ասել։ Այո, գանանը մարդուն օրական Սերգեյ հարկավոր է 10 գրամ սպիտակուց, խորհուրդ է տրվում ուտել ձուկ, աթաթեթվային մթերքներ, մածուն, կեֆիր, եփած հավ եւ ծովամթերքներ։ Այո, եփած հավի ծիծաղնել եք ապ։ Դե այդպես էլ ասում չեմ։ Եթե ունենայինք ծովամթերքներ, սիրով առավոտյան նախաճաշում։ Բայց քանի որ Հայաստանում չկան ծովամթերքներ եւ կա միայն սառեցված սարսափելի որակի ձուկ եւ իշխան, որը որ ավելի շուտ ոչ թե իշխան է, այլ ռամիկ, ես կասեի, մաղուտ դարձել է արդեն, ինչ որ անիմաստ, ինչ որ մի հատ ձուկ չգիտեմ, թե ինչու այդպես փչացավ այդ ձուկը, սիրում էի ժամանակին։ Համենայն դեպս շարունակեմ։ Այո, շարունակեք, եթե մենք չունենք ծովը, կյանքը նաև այսպես երկարացնում է եւ դրական էմոցիաներ է տալ, նաև երաժշտություն է եւ մենք հիմա գրանք մելոդիկա էջեն դիտելու։ Ողջույն երաժշտությամբ ապրող սիրելի հեռուստադիտողներ։ Այսօր կխոսենք 1990-ականներին ամենահայտնի հիփ-հոփ խմբերից մեկի մասին՝ The Fugees, որը հատկապես մեծ հաջողությունների հասավ իր անկրկնելի երգչուհի Lauryn Hill-ի շնորհիվ։ Չնայած 1990-ականների վերջում The Fugees խմբի բոլոր անդամները գրեթե սոլո կարիերաներ սկսեցին, խումբը այսօր էլ ժամանակ առ ժամանակ միավորվում է կարևոր միջոցառումներին ելույթ ունենալու համար։ Այսօր կխոսենք այս խմբի երկու կարևորագույն հիթերից մեկի մասին՝ Ready or Not։ Այս ստեղծագործությունը 1996 թվականին ընդգրկվել է խմբի երկրորդ եւ ամենահաջողակ ալբոմի մեջ՝ The Score։ Ստեղծագործության մեջ օգտագործվել է երգչուհի Ենյայի Բոեդիքիա երգից հատվածներ, ինչը հետագայում դատական գործի առիթ դարձավ, սակայն Ենյան այնքան էր հավանել երգիչներին, որ որոշեց դատական գործը կարճել։ Այս կոմպոզիցիան հատկապես մեծ հաջողություն գրանցեց Մեծ Բրիտանիայում երկու շաբաթ առաջին հորիզոնականում անցկացնելով երկրի գլխավոր չարթում։ Սա նրանց երկրորդ սինգլն էր Killing Me Softly-ից հետո, որ նման հաջողություն ունեցավ Մշուշոտ Ալբիոնում։ Խմբի անդամ Պրասը հարցազրույցներից մեկում պատմում է, որ այս երգի ձայնագրությունը շատ ծանր է անցել խմբի անդամներից յուրաքանչյուրի համար։ Մեզ համար ծանր ժամանակներ էին։ Lauryn-ը անգամ լալիս էր ձայնագրության ժամանակ։ Դա անհավանական էր։ Երբ ես տեսա, որ նա երգում է արցունքները աչքերին, ես եւս սկսեցի լացել։ Ready or Not-ի rap պոեզիան, եթե կարելի է այդպես ասել, համարվում է դասական հիփ-հոփի պատմության մեջ։ Այն բազմաթիվ ենթատեքստեր ունի, որոնք անգամ խմբի անդամները չեն բացահայտում։ Շատերն այդ տողերը կապում են խմբի կայացման հետ։ Երգի գլխավոր տողը կարծես պահմտոցի խաղալիս հնջող բառերի վերաիմաստավորում լինի։ Ready or Not, Here I come, you can't hide. Gonna find you and make you want me. Պատրաստ լինես, թե ոչ, ես քեզ կգտնեմ, այլևս ինձնից չես թաքնվի։ Այս տողերի բացատրությունը շատերը մեկնաբանում են այսպես. Ուր է լինես, իմ երաժշտությունը քեզ կգտնի եւ դու կհավանես այն, այն կդառնա քոնը։ Այսպիսով վայելեք The Fugees խմբի կատարումը եւ լսեք միայն լավ երաժշտություն։ Դա այնքան էլ բարդ չէ։ Ինչպես միշտ ամեն ես այնս է տվել մեզ լավ
որակով երաշտություն, շաշրակալություն արմերին։ Եվ դրական վիտամիններ, լավ երաշտություն լսեցինք, տրամադությունեց բարձրացավ։ Ուզում եմ, Սերգեյ, մի քանի փաստեր քեզ ընթերցել, 3 ապրիլի 1-ն էր նշվում, ուզում եմ ասեմ, տարբեր երկրներում ինչպես են նշվում ապրիլի 1-ը։ Այո, օրինակ Անգլիայում կատակներն ընդունված է անել օրվա միայն առաջին կեսին, պատճառն է, որ մարդիկ հավատում են, որ երկրորդ կեսից հետո որևէ մեկին խաբելու դեպքում անհաջողություն տեղի կունենա, դրա համար առաջին կեսին բոլորը քնած են եւ ասենք շատ լավ է մարդուն խաբելի, որ առավոտ նոր զարթնում է, չի, ասենք հլը միանգամից ասում ես, դա ասենք չի։ Այնակ ինչպես մենք մատուցեցի կանակն կա։ Իսկ Շոտլանդիայում ապրիլի 1-ին անվանում են կկվի օր, որին անմիջապես հաջորդում է պոչի օրը, որի ընթացքում մարդիկ բացառապես հետույքի հետ կապված կատակներ են անում։ Հետույքային հումորներ են ունենում, ասենք ասած։ Ի տարբերություն մյուս երկրների, Գերմանիայում ապրիլի 1-ը համարվում է ոչ հաջողակ օր։ Գերմանացիները հավատում են, որ այդ օրը ծնված երեխաները հաջողակ չեն լինում։ Անհումոր մարդ են էլի այդ քեզ բա։ Հետ հումորի հետ կապ չունեն։ Իսկ Պորտուգալիայում այդ օրն ընդունված է իրար վրա ալյուր ցաներ, իսկ Ֆրանսիայում ապրիլ 1-յան կատակներին կամ խաղարկությունների զոհերին անվանում են հեշտ բռնվող ապրիլ 1-յան ձկներ։ Ամենից հաճախ ֆրանսացիները կպչուն թղթե ձուկ են կպցնում ծանոթների մեջքին։ Դե ամենայն դեպս ապրիլի 1-ը տեսակ լավ օր է շատ, բայց դե ես կարծում եմ, որ կարելի է լավ դրամատուրգիան շառնակել նաև ապրիլ 2-ին, 3-ին, 4-ին եւ այսպես իրար մեջքին ձուկ կպցնենք, անենք հետույքային հումորներ։ Չէ, պետք չի, երկրորդ տարբերակը պետք։ Եվ սա էլ ընթերցում անցնենք առաջ, Սերգեյ ջան։ Հնդկաստանում հումորի եւ ծիծաղի օրը նշվում է մարտի 31-ին, այն կոչվում է Հոլի։ Այդ օրն ընդունված է իրար հետ կապված մարմնի վրա ներկեր քսել, միմյանց վրա համեմունքներ շպրտել, կրակի վրայով թռնել եւ տոնել գարնան գալուստը։ Եվ հոլիդեյ հագնել ըստերը։ Հոլիդեյ հագնել, այո։ Դե մեր հոլիդեյն կապահովի իհարկե Զարան, տեսնենք թե իհանակտեսությունը ինչ անակնկալներ է մեզ մատուցել։ Զարեչկա։ Ողջույն սիրելիներս։ Բարև Զարա։ Ողջույն, բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Կարծում եմ, որ ձեր տրամադրությունը նույնպես բարձր է, ինչպես այսօր մեր տաղավարումը։ Կարծում եմ, հաճելի արթնանալ տաք օդը տեսնել, շնչել, թռչունների ծլվլոցը լսել եւ արևի պայծառ շողերը դեռ մահճակալից ձեզ արթնացնեն։ Չէ, հաճելի է։ Այո, եւ ամենակարևորը, որ զարթնես աջ ոտքից, ասենք, ոտքը դնես, եթե դուք պատի մոտ եք քնում, ապա շուռեք դուր աջ ոտով էլի դի, ի՞նչ է գործի։ Ես ձախ ոտքից եմ ամեն առավոտ արթնանում, բայց լավ տրամադրությամբ։ Զարա ջան, դու ձախլիկ ես ուղղակի։ Չէ, աջլիկ եմ, բայց ձախ ոտից եմ արթնանում։ Դե խնդրում ենք աջ ձեռքով եղանակներ կացնես, Զարա։ Շարունակեմ եղանակի մասին։ Այսօր եւս հանրապետության տարածքը կշարունակի գրել անտիցիկլոնային դաշտի ազդեցությունը, որը կձևավորի քիչ ամպամած առանց տեղումների եղանակ։ Առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում 10-ից 15 մետր վարկյան արագությամբ։ Օթային հոսանքների քարտեզները ցույց են տալիս, որ հանրապետության տարածք արևադարձային տաք օթային զանգվածների ներհոսքը շարունակվում է, որի արդյունքում այսօր ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ ևս 2-ից 3 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի եղանակ է սպասվում հանրապետության մարզերում։ Դավուշի մարզում Իջևանում գիշերը սպասվում է 7 ցերեկը կլինի 20 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը կգրանցվի 3 ցերեկը 17 աստիճան տաքություն։ Երեկոյան առանձին հատվածներում սպասվում է ամպրոպ։ Լոռու մարզում կդիտվի փոփոխական անպամածություն երեկոյան, ամպրոպ, սակայն տեղումներ չեն սպասվում։ Վանաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 3 ցերեկը կլինի 19 աստիճան տաքություն, Տաշիրում գիշերը կգրանցվի 1 ցերեկը 16 աստիճան տաք։ Շիրակի մարզում շարունակվում է տաք հանալ, Գյումրիում գիշերը սպասվում է 1 ցերեկը կլինի 18 աստիճան, Աշոտքում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ ցերեկը 10 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է 7 ցերեկը կլինի 21, Ապարանում գիշերը կգրանցվի 1 ցերեկը 15 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում օդի ջերմաստիճանի բարձրացումը շարունակվում է կդիտվի առանց տեղումների եղանակ, երեկոյան անպամածության ավելացում։ Սևանում գիշերը սպասվում է 2 ցերեկը կլինի 13 աստիճան տաքություն, Գավառում գիշերը կգրանցվի 1 աստիճան ցուրտ ցերեկը 13 աստիճան տաքություն եւ Մարտունիում գիշերը սպասվում է 0 ցերեկը 14 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 1 ցերեկը կլինի 15 աստիճան, Աբովյանում գիշերը կգրանցվի 7 ցերեկը 18 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտը շարունակում է տաքանալ, այստեղ ջերմաստիճանը կբարձրանա ևս 1-ից 2 աստիճանով։ Արմավիրի մարզում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 5-ից 6 ցերեկը 22-ից 23 աստիճան տաքություն։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 5-ից 6 ցերեկը 22-ից 23 աստիճան տաքություն։ Վայոց Լոռի մարզի Եղեգնաձոր քաղաքում գիշերը սպասվում է 6 ցերեկը կլինի 22 աստիճան, Ջերմուկում գիշերը կգրանցվի -1 աստիճան ցուրտ ցերեկը 13 աստիճան տաքություն։
Սյունիքի մարզում տեղումներ առաջիկա մի քանի օրերին դեռևս չկան։ Փոխարենը այստեղ կնկատվի օդի ջերմաստիճանի շարունակական բարձրացում։ Մեղրիում գիշերը սպասվում է 9 ցերեկը կլինի 23, Կապանում գիշերը կգրանցվի 8 ցերեկը 20, Սիսիանում գիշերը կլինի 1 աստիճան ցուրտ ցերեկը 18 աստիճան տաքություն և Գորիսում գիշերը կգրանցվի 4 ցերեկը 18 աստիճան տաքություն։ Ստեփանակերտում գիշերը սպասվում է 5 ցերեկը կլինի 17 աստիճան տաքություն։ Անդրադառնանք մայրաքաղաքին։ Առաջիկա 3 օրերին սպասվում է առանց տեղումների եղանակ, կեսօրից հետո կնկատվի անպամածության ավելացում։ Ապրիլի 2-ին գիշերը սպասվում է 8 ցերեկը կլինի 23 աստիճան տաքություն, ապրիլի 3-ին գիշերը կգրանցվի 9 ցերեկը 23 և ապրիլի 4-ին գիշերը սպասվում է 10 ցերեկը 25 աստիճան տաքություն։ Ասես ամառը արդեն մեզ եկել, իսկ այժմ եթերը տրամադրում եմ իմ սիրելի գործընկերներին։ Այս է ուրիշ բան Զարաջան, 25 աստիճան, այս է նորմալ։ Այմա կարան բանասեր Զարաջան, տեսա, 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 սրանից հետո միայն բարձր տրամադրություն, բարձր ջերմաստիճաններ։ Շատ շնորհակալություն Զարաջան, շնորհակալություն։ Զգուշ կլնես, այսպես ասած, այո, զգուշ կլնես տարօրինակ մարդկանցից։ Սերգեյ, գիտես, այստեղ մի ինֆորմացիա ունեմ, որ չհասցրեցի ինտերսիտ, կարծեմ սա քեզ հատկապես շատ կհետաքրքրի։ Գերմանական գյուղերում ապրիլի 1-ին չեն աշխատում և նոր գործեր չեն սկսում։ Անասուններն էլ գոմից դուր չեն գալիս։ Վա, ինչ լավ, անասունները այդ օրը գոմում նստած, բայց ինչ լավ է, այս օրը գործի չեն գետում, նստած են սենց իրանց թրիկի մեջ, պեդիկյուր են անում, մանիկյուր են անում, մանիկյուր, բանջե, մի վերջը ուրիշ գործեր են անում, գոմի դռները փակ։ Խոսենք մշակութային լուրերից, հա, անցուդարձից խոսենք։ Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզի կնոջ Կարլա Բրունի նոր Little French Songs անունով ալբոմը լույս կտեսնի այսօր։ Չնայած ալբոմի շնորհանդեսը դեռ չի կայացել, սակայն դրա բովանդակությունն արդեն դարձել է ԶԼՄ-ների քննարկման առարկա։ Օրինակ, ֆրանսիական մամուլը կարծում է, որ Բրունին իր երգերից մեկում ծաղրում է ֆրանսիայի նախկին Ֆրանսիայի ներկա նախագահ Ֆրանսուա Օլանդին։ Հա լավ է, էլի դուլ Սարկոզի քրիկելներ, այսպես ասած, երկեր կգրեիր, կծաղրեիր, բարհայտ, անհոգ։ Անհոգ է սա։ Դրա համար ես Սարկոզի քինը չեմ սեկել։ Այո, այո, դրա համար Սարկոզի քինը չես։ Իսկ 4-րդ ալբոմի թողարկումը նախատեսվում էր դեռևս 2011 թվականին, սակայն հետաձգվել էր նախագահական ընտրությունների պատճառով։ Բրունին չէր ցանկանում, որ ալբոմի թողարկումը համընկներ ամուսնու նախընտրական քարոզ Արշավի հետ։ Այդ դրա համար էլ սպասեց, որ մի հատ չընտրվի։ Չընտրվի, հետո էլ ժամանակ։ Դա, բա Սերգեյ ջան։ Հետաքրքիր է ամենայնիվս։ Շատ հետաքրքիր է։ Սերգեյ, գիտես մի դեպք է տեղի ունեցել։ Դու շրջագայության ժամանակ առհասարակ քեզ այդ որևէ բան տանում ես, որ դա քո թալիսմանն է։ Հա։ Տանում եմ։ Եվ կարող է պետք չի ասել, թե ինչ ես տանում։ Հա, պետք չի ասել, որովհետև ինչ ես տանում։ Դե ինչ որ կա բարմիսրա, այն էսա տանում եմ։ Լավ, պետք չի, ուրեմն հաստատ պետք չի։ Անհրաժեշտ թալիսման։ Չէ, Սերգեյ ջան, մի հետաքրքիր դեպք է գրանցվել, անհրաժեշտ փաստաթղթերի բացակայության պատճառով Ջասթին Բիբերի կապիկին թույլ չեն տվել անցնել գերմանական մաքսակետում։ Բիբերը Գերմանիայի ժամանել Believe համաշխարհային շրջագայության ժամանակ եւ երկիչը կենթանում մուտքի համար անհրաժեշտ փաստաթղթեր չի ունեցել։ Այդ պատճառով գերմանական մաքսավորները ստիպված կապիկին կարանտինի են ենթարկել։ Ես կարծում եմ Ջասթին Բիբերը պետք է ամուսնան այր կապիկի հետ, որպեսզի առանց խնդրի ասենք տանի վերի հանգիստ է։ Ամուսնանալ չգիտեմ, բայց դրանից առաջ տարբերակ է, տարբերակ չի։ Դրանից առաջ նա ուներ դաշտամուկ, նա իր հետ տանում էր եւ պատկերացնում ես ինչ սարսափելի մուկից հետո դարավ կապիկ։ Էդ երեխան ինձ չմեծացա ազգում ես, ասես մնաց էլի, հա։ Հիշեցնեմ, որ այդ խնդիրը միայն լրացրեց Բիբերի վերջին շրջանի անհաջողությունների շարքը, դրանից վերջինը հարևանի հետ վեճն էր, որն ավարտվել էր երկչի կողմից հարևանի դեմքին թքելով։ Բայց ինչ ասի հարևան, տեսես որ թքել է երեսին։ Երևի հասցրել է, այդ էլ կա։ Գիտես, ես էլ տես հարևաններ ունեմ, տես, հա, մի երկու հատ հարևան ունեցել եմ ուտես։ Երեսին թքել էի, հա, ասի այ քեզ բար։ Ու դատի չեն տվել, չէ՞ քեզ։ Երկիր եմ ասել, քեզ։ Հա, բայց չէ, դե։ Պատում ես հիմա, մի հատ էլ տեսակ, մի անգամից դատի են տալի, մի անգամ որ երեսին թքելով դատի տան գետ է դուր գա ասել։ Բա, Սերգեյ, ապրիլի 2-ին նշվում է որպես մանկական գրականության օրը։ Այս թեմային մենք իհարկե կանդրադառնանք նաև հյուրենք ունենալու թեմայի հետ։ Այո, մեր հյուրն է այսօր լինելու մանկագիր Հովանես Թումանյան եւ Խնկո ապերը։ Հետո ոչ Սերգեյ ջան, ոչ մի Խնկո ապոր։ Օրինակ արաբական միության արաբական Էմիրությունների Դուբայ քաղաքում օրերս ներկայացվել է Սամ Մուհամեդի գրքի շնորհանդեսը, որը գրանցվել էր Գինեսի ռեկորդների գրքում որպես աշխարհի ամենամեծ գիրք։ Գրքում նկարագրված էր Մուհամեդի մարգարեի կենսագրությունը եւ Իսլամի պատմությունը։ Գիրքը բաղկացած էր 420 շքեղ էջերից եւ կշռում էր 1500 կիլոգրամ
Գրքի երկարությունը կազմում էր 5 մետր, իսկ լայնությունը 4 մետր։ Այո, եւ ասենք հասկանալով եւ մի փոքր իմանալով մուսուլմանության, մուսուլմանական փիլիսոփայության, հասկանում ես, որ Մուհամմեդի նկարը այնտեղ չի եղել, ասենք։ Իրանք չեն նկարում, ասենք։ Այո, թե ինչ են նկարել մեջը, դա չգիտեմ ինչ են նկարել, բայց արժեր 10 միլիոն դիրհամ, դա մոտավորապես 2.7 միլիոն դոլար։ Գյուրմամիշ են էլի, որ ասում եմ, բա, բա, բայց հավատ, ինչ վրա, հայտնել է Գինեսի ռեկորդների գրքում, դա շատ կարևոր է։ Սերգեյ, իսկ 2012 թվականին Երևանը հրճակվել էր որպես գրքի միջազգային մայրաքաղաք, բայց դեռևս կան բազում խնդիրներ մանկական գրականության եւ հատկապես մասնագիտական գրականության հարցում։ Եթե չգիտեն ռուսերեն կամ անգլերեն, չես կարող սովորել Հայաստանի պետական բուհերում։ Մասնագիտական գրականության զգալի մասն օտար լեզուն է։ Հենց այդ մասին է մեր հաջորդ տեսանյութը, որը պատրաստել են, բայց դա կդիտենք, կարծում եմ, գովազդից հետո։ Այո, գովազդից հետո կդիտենք, անպայման նեվի մոռացեք, որ Երևան աշխարհում երևի թե փոքրագույն, ասենք, միակ քաղաքներից է, որտեղ որը մնացել է այդ ամենը երկու գրախանութ։ Մենք կզրուցենք այդ մասին, կարճատև գովազդով ենք դիմիջվում։ Շարունակում ենք մեր այսօրվա եթերը։ Այո, շարունակում եւ բարի տրամադրությամբ կոչ անում, որ պետք է Սերգեյ Պարբերաբար մենք ընթերցենք տարբեր գրականություն, դա շատ կարեւոր է, չնայած որ մենք չունենք մասնագիտական գրականություն, բայց ես ուզում էի լավ, ուզում էի ասեի բաղնիկները տանուշ, ովքեր որ նոր լոգանքի դուս եկան, բայց վարդը միանգամից մասնագիտական գրականություն ասաց։ Դա բաղնիկները տանուշից հետո մենք կդիտենք տեսանյութ մասնագիտական գրականության մասին։ Դիտենք։ Լավ, լավ, լավ։ Մասնագիտությամբ դաղագետամ, ավելի շատ կոնկրետ քիմիայի ֆակուլտետից եմ, գործական քիմիա բաժին, ու մեր մասնագիտության վերաբերյալ մենք կոնկրետ հայկական գրականություն չունենք համալսարանում, ու այդ պատճառով հիմնականում մենք ստիպված ենք լինում օգտվել արտասահմանյան գրականությունից, ռուսական կամ անգլերեն։ Գրոն, սոցիոլոգիա, վիճակագրություն, քաղաքագիտություն, տնտեսագիտություն, իրավունք, բուհերի գրադարաններում այս գրքերն ամենապահանջվածն են։ Իրավաբանական գրականությունը ես ասեմ, որ վերահրատարակվում են, չի անթատ նորը պիտի մարդիկ բանանեն, այդ նորերը մեզ չի հասնում, հայերեն լեզվով չունենք այդ նոր հրատարակված գրքեր, նեղվում են, ու իրավաբանները աշխարհագրական գրականությունը շատ քիչ է հայերենով, նույնպես ուսանողների պահանջը մենք չենք կարողանում բավականացնել, այդպես ամբողջովին բավարարել։ Դասախոսներ ունենք, որոնք աշխատում են ստեղծել գրականություն, որ մեզ համար մատչելի լինի ավելի եւ հեշտ ստանանք այն գիտելիքը, որը պետք է ստանանք, որի ապացույցը պարոն Սահյանի ամենատներ պեպտիդների սպիտակուցների քիմիա գիրքն է։ Ես փնտրում եմ մասնագիտական գրականություն, անգլերենի, լեզվաբանություն, որը բավականին դժվար է ճարել, բայց պարտասը գրադարանում ոնց հասկանում եմ ունենք։ Հայալեզու մասնագիտական գրականության խնդիրը մտահոգում է ոչ միայն ուսանողներին, այլ նաև դասախոսներին, ովքեր հիմնականում սեփական միջոցներով են փորձում լուծել խնդիրը եւ շատ դեպքերում պետական աջակցություն չեն ստանում։ Այդպիսի գրականություն, որպեսզի ստեղծվի, պետք է լինեն համապատասխան գեներատորներ, անձինք, որոնք դա կարող են անել եւ որոնք շահագրգռված են դա անել։ Դա ցավոք սրտի շատ ոչ եկամտաբեր գործ է։ Ազգային վիճակագրության ծառայությունից տեղեկացնում են, որ միայն 2004-ին տպագրվել է 970 անուն գիրք, այդ թվում դասագրքեր, գեղարվեստական եւ մանկական գրականություն եւ որոշ քանակությամբ մասնագիտական գրականություն, որոնցից գրադարան է հասնում շատ սահմանափակ քանակություն։ Ոգտում են ընթերցասրահներից, որովհետև գրականություն այնքան չի, որ բոլորին բավականացնի տուն տանելու։ Հիմնականում ընթերցասրահներում մենք սպասարկում ենք լիովին։ Այն գրքերը, որոնք չկան ընթերցասրահում, մենք օնլայն ենք բանարել, ցանցում ենք տեղադրել եւ օգտվում են նաեւ օնլայն ցանցով։ Առարկան մարդու եւ կենդանիների ֆիզիոլոգիա, Մինասյան, Ադամյան, Սարգսյան հեղինակները։ Հայալեզու գիրք է, իրախություն մեզ։ Շատ հաճախ, երբ որ առարկան նոր ենք սկսում, դասախոսների մեծամասնությունը տալիս է գրականության ցանկ ու ուրախություն մեզ, բայց ի տխրություն որոշ դեպքերում այդ գրականության ցանկում քիչ են լինում կամ գրեթե չեն լինում հայալեզու գրքեր։ Մասնագիտական գրականությունը առաջնային պայման է, որպեսզի հայ ուսանողը հայերեն մտածի ու դուրս գա խորհրդային կաղապարներից։ Վստահ են մասնագետները, կառավարչական հմտությունների զարգացում ձեռնարկը ստեղծվել է հենց այս նպատակով։ Նպատակը ուսանողներին բազային գիտելիքներ տալն է կառավարման տեսության եւ պրակտիկայի բոլոր 15 բաժինների վերաբերյալ։ Բաղկացած է 5 մոդուլից, ամեն մոդուլը մի քանի մասից է բաղկացած, սկսած
մենեջմենտից եւ լիդերությունից, մոտիվացիայից, անձնակազմի զարգացումից, հաղորդակցման ունակություններ, բանակցություններ, հակամարտություններ, կոնֆլիկտներ, այստեղ մի շատ օրիգինալ մեթոդ է կիրառված, դա ինքնագնահատման թեստավորման հարցաշարերի կիրառությունն է։ Ամեն կարդացող ըստ բաժինների, ըստ մոդուլների, որոնք ներառում են նաեւ այդ թեստերը, ինքնագնահատման համար լրացնում է, այսինքն ինքը իմանում է ինքը ինչպիսի մոտիվացման ունակություններ ունի։ Երբ ուսանողը գրադարանում կունենա մասնագիտական հայալեզու գրքեր կամ գոնե հնարավորություն դրանք ձեռք բերել, մասնագետները դժվարանում են պատասխանել, միայն հույսն է մեծ, որ այս ծրագիրը մի օր կստանա պետական աջակցություն, կտրամադրվեն ավելի շատ գրքեր եւ ուսանողը ժամանակն ավելի ռացիոնալ կծախսի մասնագիտական գիտելիքներ ձեռք բերելու ճանապարհին։ Արթուր Սիպյան, Սեյրան Արզոյան, Արավոտը Շանթում։ Այսպիսի հետարքի թեմայի շուրջ մենք այսօր նաև կխոսենք մեր հյուրի հետ, ով է լինելու, դա արդեն կարևոր չէ, կտեսնենք, բայց ես կարծում շատ ցավոտ եւ շատ հետարքի թեմա է։ Ամեն դեպքում մենք կզրուցենք եւ գուցե գտնենք որոշ հարցերի լուծումներ, պատասխաններ։ Ինչևէ, անդրադառնանք աշխարհում կատարվող իրադարձություններին։ Իտալական Պարմա քաղաքում ապրիլի 15-ից 17-ը կանցկացվի պիցայի համաշխարհային առաջնություն, որի կազմակերպիչն է իտալական պիցա եւ պաստա հրատարակչությունը։ Այս միջոցառումը անցկացվում է արդեն 22-րդ անգամ եւ ակնկալվում է, որ այս տարի պիցայի համաշխարհային առաջնությունը կմասնակցեն աշխարհի ամենատարբեր անկյուններից՝ Չինաստանից, Միացյալ Նահանգներից, Ավստրալիայից, Չարբախից, Ստելավուտի նաև Հայաստանից, չգիտեմ, բայց ամենայն դեպս պիցան արդեն վաղուց միայն իտալական ուտելիք չէ, այլ աշխարհում գրեթե բոլոր երկրներում ընդունված եւ շատ սիրված Միջոցառումը կանցկացվի Պարմայի 17,000 քառակուսի մետր մակերեսով Պալակասա ցուցահանդեսային կենտրոնում։ Շատ կարծում եմ տեսածներ, բարիախորժակ սիրելիս, ձեր ասենք պամիդորով եւ բաստրումով ձվածեղի արանքում մենք նաեւ ասեցինք պիցայի մասին, բարիախորժակ բոլոր նրանց, ովքեր որ ուտում են, այո, Տարոսն էլ քեզ լինի։ Այո, Տարոսը մեզ լինի, բանտե տանուշ, ովքեր որ նոր լողացան, բարի առավոտ, ովքեր որ նոր զարթեցին, բարի ճանապարհով, որ գնաց աշխատանքի եւ այլ։ Եվ համբերություն Վարդուի քեզ, որ ես պետք է ասամենը բարեց։ Հաջորդ նույնն եմ ուզում անդրադառնամ, ամերիկյան Google ընկերությունը ծիծաղի միջազգային օրվա ապրիլի 1-ի կապակցությամբ արդեն հասցրել է չար կատակներ անել իր օգտատերերի հետ, որոնողական համակարգի հսկան, ցանկանալով բարձր պահել ապրիլ 1-յան ուրախ դրամադրությունը, ներկայացրել իր հերթական կատակը Google Knows Beta-ն։ Ընկերությունը նույնիսկ բավական համոզիչ տեսահոլովակ է ներկայացրել։ Խաղարկային տեսահոլովակում նշվում էր, որ Google-ն այսուհետ առաջարկում է նոր ծառայություն, որը հնարավորություն է տալիս ցանկացած բան որոնել համակարգում եւ զգալ դրա բույրը։ Դրա համար օգտատերերը պետք է քիթը հնարավորինս մոտեցնեն էկրանին, մոնիտորին եւ սեղմեն enter կոճակը։ Իսկապես սա անհնար է։ Ես հիշեցի նաեւ մի շատ ընդունված, այսպես ասած, կատակ, ապրիլ 1-յան կատակ, երբ որ ժամանակին զանգում են իրար, օրինակ տատիկիս հետ էին արել, պետպես զանգել են եւ ասել են, որ մայրիկ ջան, հեռախոսային ստանցիան հրդեհվել է եւ շատ արագ պետք է հեռախոսը մտցնել ջրի մեջ։ Դե տատիկը զվերցել էր եւ հեռախոսը այդ լսափողով ամենջով մտցրել էր մի դույլ ջրի մեջ։ Ինչ լավ այդ ժամանակ Google-ը չի եղել։ Այո, եւ բնականաբար հեռախոսը փչացել էր, այո, բայց կատակը։ Կատակը ստացված էր, իդեպ ասեմ, որ Google-ի կատակն էր ստացված, որովհետեւ իր հոլովակում պնդում էր, որ կարող էր օգտատերերին առաջարկել ամենանհավանական հոտերը, օրինակ ուրվականի, եգիպտական հնագույն դամբարանների կամ Պապիկի գլխարկի բույրը, Պապիկի գլխարկի բույրը, իսկապես չար կատակ էր։ Դե թող հումորն անպակաս լինի յուրաքանչյուրիս կյանքում, Սերգեյ ջան։ Այո։ Ու երեք տեղի ունեցել ցուցահանդես գեղեցիկ։ Մենք երեք խոսում էինք Հարություն Չալիկյանի հետ եւ մեր գործընկերները ներկայ գտնվել ցուցահանդեսին եւ տեսնենք թե ինչպես են նշվել։ Վարդուն է շատ լավ նկարել, Վարդուն նմանվել էր Բարբի տիկնիկի, այո, ինձ էլ էր նկարել, շատ ասենք այդպես է ասում։ Թրջունի տեսկով, այո։ Գեղեցիկ էր։ Այո։ Երեկը բացվել է գրաֆիկական հումորի միջազգային ցուցահանդեսը, որը անցկացրել էին մեր երեկվա հյուրերը։ Հարություն Չալիկյանը, դիտենք միասին։
ինչ է լինում, երբ համախմբում են աշխարհի ծաղրանկարիչներն ու աշխարհը ներկայացնում իրենց աչքերով։ Պատկերացնելն արդեն իսկ ծիծաղելի է։ Արևավիշապ խորագրի ներքո նկարիչների միության ցուցասրահում համատեղվել էին 50 երկրների լավագույն ծաղրանկարիչների աշխատանքները։ Հայաստան ունի հսկա մեծ պատմություն եւ հումորի հետ կապված, ասենք ավելի շուտ երկիզանքի եւ երկիզանկարչության հին ավանդույթ եւ պատմություն, առնվազն երևի մի 70 տարի, 80 տարի։ Նայել եմ նկարները, կեսը բավականին հետարքիր աշխատանքներ են, նաեւ դրսի բերված աշխատանքները Չինաստանից, Ռուսաստանից, Գերմանիայից։ Սուր միտք կա այստեղ եւ այստեղ։ Ամբողջը գնում է, բայց անհատը իր մտածողությունը չի համապատասխանում ամբողջի հետ։ Ես շատ ուրախ եմ, վերջի վերջո Հայաստանում եղավ նման ֆեստիվալ, որտեղ տարածաշրջանում համարյա մեր բոլոր հարևանները ունեին նմանատիպ ֆեստիվալ։ Ներկայացված ծաղրանկարներից, որոնք են ամենատիտաղելին, կորոշվի ինտերնետ քվեարկությամբ։ Ծաղրանկարիչ Հարություն Չալիկյանը գրաֆիկական հումորի առաջին միջազգային փառատոնին ներկայացրել է նաև հատուկ ժյուրիի կազմ, եւ այսպես Վլադիմիր Պուտին, Հեյդար Ալիև, Տիգրան Սարգսյան։ Իդեպ Ալիևի կրծքին կտեսնեք Սաֆարովի անվան կրծքանշան՝ կացին։ Սրանք ծաղրակ հանդակներ են։ Դա դժվար կլինի, ասենք, պատվիրեն, ասեն, այս մարդու ծաղրակ հանդակար։ Սրանք առանձնահատուկ բնավորության գծեր ունեն, առանձնահատուկ դեմքեր ունեն։ Իմ դուրս շատ է գալի գրքի եւ համակարգչի պայքարը։ Շատ է դուր գալի եւ երեխաներին կարծում եմ դա էլ է հետաքրքրում, որտեղ իրենց ավելի շատ համակարգչն է հիմա հետաքրքրում, քան գրքերը։ Հիմա նայելով տեսնում եմ ինչքան աճում են մեր հայ ծաղրանկարիչները, ինչքան հոյակապ Պարսկաստանից կան նկարիչներ, Լեհաստանը դե միշտ ծաղրանկարիչների երկիր է։ Հումոր ու էլի հումոր վառ երևակայությունից ծնված այս ծաղրանկարները ցուցասրահում կմնան մինչև ապրիլի 7-ը։ Արթուր Օսիպյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն ծաղրանկարիչներին, ովքեր որ իմ ծաղրանկարներն են նկարել, այո, որովհետև ասենք Facebook-ում էլ ունեմ մի 3-4 հատ, այո, այսպես դե ոչ բոլորին եմ ճանաչում, բայց միշտ ասենք էլ ավելի են ուզել այլանդակել, ասենք ինձ, որպեսզի էլ ավելի անհետ տեսք ստանամ, եւ ասեմ, որ ծաղրանկարով ես ինձ ավելի են դուր գալի, քան թե այսպես։ Տեսեք էլ ավելի։ Բոլորի մոտ ժպիտ է առաջացում ծաղրանկարները։ Դե, պես տեսել ավելի ժպիտ կառաջացնեն, ինչու՞։ Ես կարծում եմ դու կենս ուրախ շատ թեթև հեշտ անձնավորություն ես, կապ չունի քեզ ոնց կնկարեն, դու դա ընդունում ես հումորով, ժպիտով եւ դե արի մի քիչ իրար հետ ապրենք, տեսնես։ Չէ, շնորհակալություն եմ ուզում քո հետ ապրեմ, մի կերպ եմ դիմանում Սերգեյ ջան, շատ շնորհակալ։ Այո, ու դեպես երկու ժամն էլ էս, ասենք, արդեն էստեղ դա։ Երկու ժամ ընթացքում, հա, լրիվ ծովա, Սերգեյո, ծովա։ Դե այս պահին կարծում եմ ճիշտ ժամանակն է լսենք նաև մի երաժշտական կատարում, որից հետո զրուցելու ենք Հյուրի հետ, շատ հետաքրքիր հարցեր են իդեպ հնչելու։ Դիտենք միասին երաժշտություն, այնուհետև զրուցենք։ Ինչպես նշեցինք հաղորդման սկզբում, այսօր մանկական գրքի միջազգային օրն է, այդ արդիվ տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի գրողների միության քարտուղար, Մշակույթի նախարարության գրքի եւ հրատարակչության կենտրոնի ղեկավար, բանաստեղծ մանկագիր Էդուարդ Մելիտոնյանին։ Բարի առավոտ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ երկար պաշտոն ունեիք, վարդուն միջև կարտացա։ Բույն համեմատ։ Հա, լրիվ։ Երեք մենք մի հատ էլպես բոյով հյուր ունեինք, մկոնես, որ մի 2 մետր բոյն էր, բայց դուք էլ պակաս չեք։ Դե մանկագիրը պետք է շատ բոյով չլինի, երեխեք հասկանան։ Մանկական գրականության օրը ինչպես է նշվում Հայաստանում։ Մենք ասեմ, որ տարիների ավանդույթ կա, սովետականության տարիներից գալիս է, այդ օրերին փաստորեն լինում է մանկական գրքի շաբաթ, սկսվում է, եւ Հայաստանում հենց բաղվանից պիտի սկսի Գավառ մարզային կենտրոնից, ուրեմն 6-օր մանկական գրքի, գրականության, գրողների հետ հանդիպումներ, հրատարակիչների, ձևավորողների եւ փաստորեն Գավառում կսկսի, կշարունակվի տարբեր քաղաքներում, Երևանում Խնկո-Ապոր անվան գրադարանում լինելու են հանդիպումներ, քննարկումներ, մի խոսքով տարբեր բաներ։ Ինչու Գավառից է սկսվում։ Մենք փաստորեն վերջին 10 տարին, երբ այսպես ասած վերականգնեցինք մանկական գրքի շաբաթը,
որոշեցինք, որ բացումը լինի մարս կենտրոններից որևէ մեկում եւ շարունակվի հանրապետությունում, այսինքն մեր մարս կենտրոններն էլ մասնակցեն նման ուրեմն հանրապետական ծավալուն միջոցառումների։ Մենք հիմա ունենք մանկագիրներ, շատ ունենք, թե քիչ կարող եք ասել։ Չէ, շատ ու քիչը հարաբերական է, որովհետև կարող ես ունենալ մի մանկագիր, որ արժենա հազարավոր մանկագիրների թիվ։ Կարող ենք, բայց այսօր մեր, այսպես ասած, մի քիչ հոգսաշատ դա բնագավառ է, որովհետև հիմնականում տարեց մարդիկ են, մի 4-5, այսպես ասած, պրոֆեսիոնալ մանկագիրներ, որոնք գրել են երկար տարիներ, Սուրեն Մուրադյան, Երվանդ Պետրոսյան, Յուրի Սահակյան, ուրեմն եւ մի գրականագետ Լյութվիկ Կարապետյան, իհարկե շարունակում են նաեւ Լիպարիտ Սարգսյան, նաեւ որոշ երիտասարդ տարիքի, ելի հարաբերական երիտասարդ տարիքի Անուշ Վարդանյան, Արթուր Անդրանիկյան, Բագրատ Ալիքյան, մի խոսքով, բայց ես ասեմ, որ հոգսաշատությունը ինչ է, նախ այդ բնագավառը այսպիսի բան կա, պիտի գրել մեծական, նույն մեծականի պես, բայց ավելի լավ։ Շատ լավ բառ ասեցիք, մանկագրին բանը, մեծականի պես։ Մեծականի պես, բայց ավելի լավ, բայց ավելի լավ, որովհետև երեխեքն են։ Հիմա մի քիչ դժվար է, գիտեք, երեխաները արդեն են, երեխեքը չեն, որոնք որ մենք ասենք սովորեն, դրանք սովորեն կոմպյուտերային գրաֆիկային, սովորեն կոմպյուտերային խաղերի, խաղերին շատ շուտ են անցալում, շատ շուտ են մարսում ամեն ինչ, եւ եթե էլի այսպես ճիշտ է, սակայն մարդու հոգին այդպես արագ չի փոխվում, տեխնիկան փոխվում է, հոգին այդպես արագորեն չի դառնում տեխնիկականին համընթաց, որովհետև նույն խաղերն են հետաքրքրելու նաև, ոնց որ մեզ են հետաքրքրել մենք, եւ պիտի նաև ինչու՞ չէ, հիմիկվա երեխեքին մենք կարողանանք բնության մեջ կազմակերպենք խաղերը, ամբողջ օրը կոմպյուտերի առաջ, չգիտեմ, բաների, տեխնիկաների առջև նախ հիվանդանում են, երկրորդը նրանք բնության հետ չեն հաղորդակցվում, մարդկային փոխհարաբերություններն են քչանում, իսկ դա մեծագույն մեր, այսպես ասած, հոգսերից մեկը պիտի լինի, երեխաները շփվեն։ Այդ ես ուզում եմ մինչև այդ հետաքրքիր թեման սկսելը, ես հերոսադիտողին էլ խոստվեցի, որ կխոսենք թարգմանությունների մասին։ Շատ ցավոտ թեմա է, դրան այն եզակի բնագավառներից է, որ իսկապես պետական աջակցություն է պետք, ուրեմն ես դեմ եմ այն բաներին, որ ասում են, այ թատրոնին ա պետք, չգիտեմ, երաժշտությանն ա պետք, ոչ, ասենք այդ բնագավառները իրենց կարելի է պետք, բայց գիտեք ինչ, Ֆրանսիայում չկա այդ պետական աջակցությունը, շատ լավ է ապրում են, խոսքը դրա մասին չի, բայց մենք գիտենք, ասենք հենց մեր հարևան երկիրը Պարսկաստանը, որը բոլոր, ասենք, համաշխարհային ամբողջ գրականությունը, նաև այն գրականությունը, որ այնտեղ արգելված է կամ հարգիչ է, միևնույն է, թարգմանված է, եւ շատ են թարգմանությունները, եւ այլ, մեր մոտ ասենք մի հատ մեծ, ասենք, չգիտեմ, բաց կա այդ ամենիչում, եւ մենք չունենք թարգմանված գրականություն, ուղղակի միայն խոսում ենք լեզվի մասին, բայց բացարձակ չունենք ոչ մասնագիտական գրականություն, ոչ բան, ինչ կարելի անել, բայց չէ կարող իհարկե մասնագիտական գրականության թարգմանության վերաբերյալ խոսել մանրամասն, սակայն գեղարվեստական գրականության առումով պիտի ասեմ, որ Հայաստանը իր թարգմանական ավանդույթներով, գիտենք ինչքան հին է եւ ժամանակից նաեւ, այդպես միանգամայն շղթականի այսպես չի վաստակել այդ բանը, որովհետև իսկապես եւ ֆրանսերենից, անգլերենից, ռուսերենից բազմաթիվ գրքեր հրատարակվում են, տպագրվում են պետական աջակցությամբ, պետական պատվերով, եւ նաեւ ինչու՞ չէ, հրատարակչությունները իրենց միջոցներով հրատարակում են, եւ նաեւ շատ ժամանակից հեղինակներ, ասենք հենց ֆրանսիական հեղինակներ, որոնք այսօր 40-50 տարեկան են, այսինքն շատ արագ է կատարվում այդ թարգմանական պրոցեսը, եւ նաեւ ասեմ, որ եթե ասացիք Պարսկաստանի օրինակը, որ ես մի քանի անգամ եղել եմ եւ հրավերներով մասնակցել ենք նրանց քաղաքանության փառատոների, ես մի բան ասեմ, որ մենք նրանց հետ էլ աշխատում ենք, այսինքն փոխանակային մենք թարգմանություններ ենք հրատարակում Հայաստանը պարսկերենից, պարսկերենը մեր, օրինակ հենց այս տարի պետք է լույս տեսնի 12 ժամանակից բանաստեղծների գրքեր
Իրանում եւ մենք էլ թարգմանում ենք նրանց գրքերը եւ հրատարակում ենք եւ դասական այդ Ֆիրդուսի հենց անցյալ տարի հրատարակվեց Շահնամե նոր ձևավորումով Ֆիրդուսին դեռ 68 թվականն է այն հրատարակվել է բայց արդեն նոր ձևավորումով եւ նաեւ նոր ժամանակից իրանական պոեզիա արձակ թարգմանվում եւ հրատարակում է հրատարակվել է շարունակվել գործ այսինքն արվում է այդ աշխատանքը իհարկե կարելի է նաև թերություններ տեսել, բայց խնդիրն է, որ մենք այսօր ունենք արդյոք այդպիսի բարձր մակարդակի թարգմանիչներ, դրանք մերոնք թարգմանում են, բայց նոր ասում էիք մեծ ավանդույթների մասին, ավանդույթներ իհարկե, բայց ամեն անգամ չէ, որ մենք ունենանք ռուսերենից, ֆրանսերենից, անգլերենից շատ լավ թարգմանիչներ, դա էլ մեծ տաղանդի արգասիք է, անգամ Ռուսաստանը մեծ պետություն լինելով, նա այսօր էլ այդքան մեծ թարգմանիչներ չունի ինչպես եղել է ասենք 20-րդ դարասկզբին կամ 15-րդ դարում, այսինքն դա էլ մեծ արվեստ է, թարգմանություն հասկանում եմ, մարդիկ կան վերցնում ասում անգլերենից թարգմանեցի, բայց ինքը իրեն պետք է հարցնա ինչպես է թարգմանել, ինչ մակարդակի է թարգմանել, արդյոք դա իսկապես գեղարվեստական իրողություն է, խոսքը գեղարվեստական թարգմանությունների մասին չէ միայն, թեպետ ասենք ձեր այդ դժվար է ասենք չհամաձայնվել, ուղղակի վախենում եմ վրդովեցնել նաև հերուստատի դիտողին, կասեմ պատկառելի տարիքի մասնագետ է նստած, մարդ է նստած, հայտնի մանացես, կարենք ասենք իսկ դու ինչպես միս էշեջ դուս ես տալի, բայց իրական թույլ տվեք չհամաձայնվել այն փաստի հետ, որ պրոֆեսիոնալ գրականությունը թարգմանվում, ամեն ինչը կամ ռուսերեն է կամ անգլերեն, կարող եք հենց միանգամից համոզվել, որ մտնել յուրաքանչյուր բժշկի մոտ, նա միանգամից այդ սպրավկան ռուսերեն է գրում, միանգամից, որովհետև նա չունի այդ ոչ այդ տերմինները, ոչինչ չկա։ Լավ, հիմա ասենք իսկապես դա իհարկե բաց մեր դա ձեզը չի, ձեր խնդիրը չի, այո, ասենքիտական գրականությունը ունի, այո, այսինքն որ այսօր, այո, մանկական գրականության հիմքը, ինչպես պետք է լինի մանկական գիրք, այո, ձեր ձեռնակները գրքերը որ նայում են, բոլորը գունեղ, հետաքրքիր եւ ընթերնելի են, ինչպես պետք է լինի մանկական գիրքը նախ եւ առաջ պիտի հագեցած լինի բովանդակությամբ եւ հետո իհարկե բովանդակությունը հուշում է ինքը ձևավորում ինքը իր պլաստիկայով, իր էությամբ եւ այլն եւ այլն, եւ նաեւ ինչու՞ չէ, լինում են գրողներ, որոնք ձևավորում են հենց իրենք իրենց գրքերը, այսինքն հենց Էքզուպերին ինքը եթե իր գիրքը չձևավորեր, ով ուզում է ձևավորեր, ինքը այդպիսի սիմվոլիկ բաներ չէր կարող գտնել, այսինքն մանկական գիրքը ինքան հարուստ ծավալու էություն ունի որևէ մանկական բան, որ ինքը ներառում է իր մեջ եւ ձևավորում եւ նաեւ այդ գրվածքը բեմադրելու հնարավորություններ, որը ցավոք մեզանում, այ կարող ենք ասել, որ գրականություն, թատրոն, մուլտիպլիկացիա, ասմունք գրականությունը կատարված է այդ փոխհարաբերությունների մեջ կղզիացած վիճակում է մեր պատանիների կամ տեխնիկային թատրոնները հազվադեպ որ ժամանակից գրողի անդրադառնան, սովորական իրենք գիտեն արդեն Թումանյանից կամ ժողովրդական հեքիաթներից հիմնականը վերցնում դարձնում են, այսինքն երեխայի համար բեմադրություն, բայց ժամանակից գրականությանը չեն ադարում, մենք փաստորեն հրատարակում ենք տարբեր մանկական թարգմանական ճանաչողական, երաշտական, վերջին տարիները մանուկների համար 50-ից ավել երաշտական գրքեր են հրատարակվել, դրանք գործիքների պատմություն են, դրանք լավագույն կտորներ են, երգեր են, հենց վերջերս հրատարակվեց Ռոբերտ Ամիրխանյանի մանկական երգերի գիրքը, շատ լավ գիրք, որով ինքը համեր կազմակերպեց կամերային երաժշտության տանը, վերջերս մի քանի օր առաջ էր եւ ուրախալի է, երբ որ այսօր նման գրքեր են հրատարակվում, ինչ ասեմ, նաև ժամանակից բանաստեղծների բանաստեղծություններ, արձակգործեր, թարգմանություններ երեխաների համար, աշխարհի տարբեր ժողովրդների հեքիաթներ կամ ժամանակից գրողների գործեր, հիմնական խնդիրը սա է, որ մենք կարողանանք տարբեր տարիքային խմբերի երեխաներին հասցնել որոշակի գրականություն։ Իսկ ունեք ինտերնետային տարբերակներ, կներես։ Չէ, մենք նոր ստեղծվել է մեր կայքը եւ արդեն այս տարվանից, այս տարվանից ինտերնետային կայքը։ Ես հենց դրա մասն եմ ուզում խոսել, որ այսպես թե այնպես
կյանքը գնում է առաջ եւ տեխնիկան այդ զարգանում է եւ երեխան ավելի շուտ ավազում դրա հետ։ Ես համոզված եմ ձեր գրպանի հեռախոսը ինչպես եւ իմ, ասենք պետք պայթած նոկեան է, որտեղ անգամ չեն կարող գտնենք, բլոգլոտում են գրում մեր անունները, ասենք հեռախոսը, իսկ ժամանակից հեռախոսը ռաս սենց եւ ասենք երեխեքը դա են հիմա։ Հիմա կա նաեւ աուդիո գիրք, տարբերակ է, շատ հետաքրքիր գիր, ասենք գտնում ես, գլում ես, նստում ես, պետք էլ չի կարդալ, ասենք կողքից ամենից լսում ես դա, միշտ չէ ընդունելի, բայց դա նաև տարբերակ է։ Էլեկտրոնային գրքեր են նաև հրատարակում։ Հիմա, իհարկե, էլեկտրոնային գրքեր նաև, ասենք ինչ է արվում եւ ինչ է պետք դրա համար, մենք ունենք այդ համապատասխան բազան ծրագրավորողները, որոնք որ այդ այս հրաշալի գրքերը նաև էլեկտրոնային տարբերակների կստեղծեն։ Այո, եւ ասենք ծնողին 1-1 էլ կզրկեն այն հաճույքից, որ երեխային կարդան անպայման այդ գիրքը գիշերով, ասենք կոմպյուտ միացնես, գնաց գործիդ, հա, երեխան լսի ու քնի, դա էլ է շատ հարմար բան է։ Իհարկե այդ ծրագրերը, շատ լավ ծրագրեր եք դուք ասում, ուղղորդում, եւ պիտի մտածել, որ պետական քաղաքականության մեջ դա անպայման իր տեղը գտնի, որտեղ դրանք ֆինանսական հատկացումներ են պահանջում, ցանկությունները իհարկե շատ լավ են, բայց մանկական գրքերի հրատարակման գումարները այդքան մեջ չեն, որ կարողանան եւ տպագիր գրքի, եւ ուրեմն աուդիո էլեկտրոնային գրքեր, բայց ես ասեմ, որ կան արդեն դրանց նախահիմքերը, մենք միայն վերջին տարիները բազմաթիվ էլեկտրոնային աուդիո գրքեր, էլեկտրոնայինի արդեն հրատարակիչներ ունենք, որոնք իրենք հրատարակում են, բազմացնում են էլեկտրոնային գրքերը, կյանք են մտել։ Համենայն դեպս պետական աջակցության ծրագրերով կան աուդիո ձայնագրությունները, դրանք բազմացում են, եւ նաեւ մանկական երգեր, գրողների խոսքեր եւ այլն, բայց իհարկե այդ բնագավառը կարծում եմ հատուկ ուշադրության եւ հատուկ ծրագրի արժանի է, ոչ միայն մեր ունեցած դասական գրականությունը նոր ասմունքով, նոր ձևով մեկնաբանելու եւ երեխաների համար թատերական ասմունքը, չգիտեմ, խաղերը, հազար ու մի բաներ, որոնք դառնան իսկապես այսօրվա պահանջարկին համընթաց։ Փոքր ժամանակ լսում եմ միշտ Քոչարյանին, Սուրեն Քոչարյանին։ Սուրեն Քոչարյանին։ Ասենք միշտ եմ լսում, շատ ծաղերը, շատ լավն է, ասենք իսկապես շատ հրաշալի է դա։ Բայց հիմա էլ կարելի անել, իրականում։ Այո, այո։ Եվ նոր արդի գրականությունը նույնպես։ Փորձեր կան հեն ժամանակից գրականությունը ներկայացնելու, բայց ասում եմ, Սուրեն ջան, Սերգեյ ջան, դուք շատ լավ բան եք ասում Սուրեն Քոչարյանին հիշատակելով եւ նաեւ բանը։ Մենք ուղղակի այսօր պիտի կարողանանք նաեւ այդ մեր ուժերը տաղանդավոր մարդկանց հետ գերկել հենց այդ գործերի մեջ։ Մենակ ասենք մենք որ գիրք ենք հրատարակում, հիմա մենք մտածում ենք նաև այդ ձեր ասած աուդիո էլեկտրոնային գրքեր եւ այլն, բայց մեր նաև մեր դերասանական ուժերը կարող հետաքրքիր կարողանան անդրադառնալ ժամանակից կամ ես շատ ուրախ եմ որ դերասանի մասնակիցները քանի գնում պահանջարկ ասենք շատանում ասենք բացի ցելեից բացի բանից օրինակ հիշում եմ շատ լավ Ռաֆայել Քոտանջյանը կարտած մանկական ստեղծագործություններ դա 80-ականների վերջերն էին եւ այսպես ասած փափուկ բանով այդ պլաստիկային ասեմ փափուկ բանով ծիծեռնակ ամսագիրը այս ամսագիրը ինքը բազմացրեց եւ տարածեց երեխաները սկսեցին այդ հեքիաթները լսել, բանաստեղծությունները լսել։ Իհարկե, եւ նման բաներ ես կարծում եմ մեր դերասաններներ կարող են իրականում հաջող Սփյուռքից են նույնիսկ պահանջում գրական։ Այո, ես միշտ որ գնում եմ Սփյուռք, առաջինը վերը, որ ամենալավ նվերն է, դա լավ ձևավորված, զարդարված, սիրուն որևէ հայկական հեքիաթն է։ Եվ արդեն սա Թումանյան բան տարել եմ արդեն։ Խնկո ապեր, ասենք Ղազարոս Սաղյան, սա տարել։ Հիմա մնում է ասենք այս նոր ասենք հեքիաթները եւ ասենք դրանք եմ տանում։ Ցավոք մի փոքր թանկ են։ Եթե չնայած գիտեք, այտենց համաշխարհայինով որ նայես միգուցե եւ թանկ չի, բայց դե մեր գրպանը ասենք 3-4 հատ գիրք առնում ես, ասենք 40,000 անցնում է։ Իսկ որ գնում ես դիտի նվեր տանես։ Սերգեյ ջան, քաղաքականությունը այսպես ասած, մենք հրատարակում ենք նաեւ այսպես ասած քիչ հնարություն ունեցող մարդկանց համար գրքեր, որոնք վաճառվում են շատ ցածր գներով, այսինքն երեխաներին հասու լինի տարբեր կարողությունների տեր մարդկանց, այնպես որ պետական աջակցությամբ կամ պետական
պատվերով հրատարակած գրքերի արժեքները շատ ցածր են։ Մենք մտածում ենք ինքնարժեքից էլ ավելի ցածր են։ Այդ թանկ են տարբեր հրատարակիչներ իրենք այդ հեքիաթների գրքեր են հրատարակում լավ ձևով։ Դա իհարկե կարելի է մի հատ կամասուտրա, ասենք հրատարակել լավ փողանել, իսկ մնացածը մի քիչ ավելի է։ Իհարկե դրանք անում են տարբեր հրատարակչություններ, բայց ես ասում եմ քաղաքականություն, որը ես պաշտպանում եմ, ես դրան կողմնակից եմ, որ երեխաների համար տարբեր գնային քաղաքականություն լինի, հնարություն ունենան երեխաները գնան։ Եվ հիմնականում մենք ասում ենք, այսպիսի գրքեր են հրատարակում, որ հասու լինի տարբեր կարողություններ։ Շատ լավ, մեր հյուրը Էդուարդ Միլիտոնյանը, կարճ հետև գովազդից հետո մենք կշարունակենք կրկին զրույցը։ Այո։ Մեր հյուրն է Էդուարդ Միլիտոնյանը եւ մենք շարունակում ենք մեր հետաքրքիր զրույցը։ Մանկապատանեկան շաբաթը ինչ օգուտ է տալիս։ Եկեք խոսենք նաեւ դրական կողմերի մասին։ Մանկական գրական շաբաթի օգուտը այն է, որ հանդիպումներ են լինում դպրոցներում, դալիչներում, տարբեր երեխաները հանդիպում են մանկագիրների, այն հեղինակները, որոնք ընդգրկված են դասագրքերում, փաստորեն մի մասը ապրում է եւ երեխան կարծում եմ հետաքրքրությամբ պիտի այդ հեղինակներին հանդիպի, որտեղ հիմնականում դասականների անուններն են կարդում եւ չգիտեն էլ։ Մի անգամ մի այդպեսի վիճակ եղավ, ինձ այդ հանդիպում էր դպրոցում, մեկ էլ որ ասցին հեղինակ այստեղ է, պիտի ես ոտքի կանգնեցի երկրորդ շարքից, մի տղա ասեց՝ «Վայ, ինքը մեռած չի»։ Երեխեքը պետք է տեսնեն, որ մենք մեռած չենք, ուղղակի դեռևս գրում ենք, գրքեր ենք ստեղծում իրենց համար, այսինքն նաև ուշադրություն է սևեռվում մանուկների, մանկագրության, իսկ այդ ասպարեզը էլի շեշտենք, որ ամենակարևոր ասպարեզներից է, դա միայն գիրք չի, որ ստեղծվել է, ասում դա տարբեր մշակութային ճյուղերին ինքը սնում է. երաժշտություն, թատրոն, կինոնկար եւ այլն, եւ այլն։ Մեզ մոտ ստացվել է այսպիսի բան, որ բոլոր բնակավարները իրարից անջատվել են, ամեն մեկ ապրում առանձին։ Թե կուզ ասենք դպրոցը մշակութային կյանքին ինտեգրված չի, հա, ներկված չի։ Եթե առաջ մեզ տանում էին աբոնեմենտներ, այն տալի տանում էին պատանի հանդիսատես, տանում էին կրկես, տանում էին, չգիտեմ, տարբեր ցուցահանդես, դերբան եւ այլ, հիմա դպրոցը երեխեն գնում է դպրոց։ Ֆիլհարմոնիա։ Ֆիլհարմոնիա, այո, ամեն տեղ դասական երաժշտություն։ Պարզ է, որ երեխայ էինք, պարզ է, որ չարություն էինք անում, երբեմն փախնում էին, չէինք լսում կամ խանգարում էինք նույն դերասաններին։ Բայց դեռ ասեք լինում։ Այո, բայց գոնե տեղյակ ենք լինում, ինչ կա, գոնե 1% այն բոլոր երաժշտություն, նկարչություն եւ այլ, ես այդ ժամանակ եմ ստացել։ Ճիշտ է, լրիվ ճիշտ է, ես նույնն եմ։ Ինչով, ինչ կապ կա, ասենք, գրականությունը, որ այսօր ստեղծվում է հենց այն սարսափելի դպրոցական ծրագրի հետ, որ մենք այսօր ունենք։ Մենք իհարկե առանցին թեմա է մանկական ընթերցարանները դպրոցում տարիներ շարունակ, ես 20 տարի ինչքան հիշում եմ, դեռ ավելի ես պայքարել եմ այդ դասագրքերի մակարդակի դեմ, ասպես ասած, ընթերցարան լինի, թե գրականության, այբենարաններ, համենայն դեպս մեր պայքարը ինչ-որ չափով տվեց որոշակի արդյունք, երբ որ թարմացվեցին դասագրքերի մի մասը, բայց հիմա նկատում եմ մի ուրիշ երևույթ, երբ որ այդ թարմացրած դասագրքերը նահանջում են արդեն եւ էլի մեջտեղ են բերում մայրենի ընթերցարաններ, որոնց մեջ կարող ես ամեն ինչ հանդիպել, անկապ ձախոր տեքստեր, անկամ թյուրիմացություններ, եւ չգիտես ովքեր են այդ դասագրքերը կազմողները, դրանք ինչ գործ ունեն գրականության հետ, ըստ երևույթի դրանք, ովքեր որ Ալը Պուգաչովային շնորհեցին Մեսրոպ Մաշտոցի մեծ շնորհարարը։ Ուրեմն այո, պատկերացե Մաշտոցի ինչ վրա է այդ թեման։ Երբ որ հարց առաջան, ասենք որևէ մի մանկական գրողի Մեսրոպ Մաշտոցի, բան կասի ինչպես կարելի է, ինչպես, բայց ինչ որ մի չգիտեմ ու կարել։ Դա այլ բարդ է, բայց դպրոցը եւ կրթական համակարգը կարծում եմ գրական տեքստեր ընտրելիս գոնե ճանաչված գրողներից մի քանիսին պիտի ընդգրկի այդ հանձնաժողովներում, գուցե վախենում են ընդգրկեն, բացի այդ հանդիպումներ կան, ասենք ձեզ վերջին անգամ երբ են կան, չէ՞ դպրոց հանդիպման։ Դպրոցը իհարկե իմ պարագան մի քիչ այլ է, հրավիրում են տարբեր, ես դասագրքերում ընդգրկված եմ, բայց իմ պայքարը ոչ թե ինձ համար է, ես ընդհանուր մակարդակը, որ տեսնում եմ այդ ընթերցարանների, ես ափսոսում եմ, վաղը պիտի մեր թորները գնան դպրոց, այդ ես չեմ թողելու այդ
սրճարաններով իրենք սովորեն դասերը եւ մանկապարտեզներում ես ցույց չեմ տալի սովորած այդ բաները որ սովորեցնում են դրանք արտասանեն որտեւ դրանք ջոկատավարների գրած ոտանավորներ են չգիտես ինչի մանկապարտեզները գրքեր չեն գնում մանկական որպեսզի իմանան գոնե ինչ է հրատարակում եւ ինչ եւ ինչ վերաբերում է դպրոցին ես ասեմ որ կա համաշխարհային փորձ եւ սովետականության տարիներին այդ օր ասում եք աբոնեմենտ բան դա հենց այնս չէր եկել ոչ էլ սովետներ հորինել դա միջազգային փորձ է երեխաներին իրենց երկրի մշակույթին ծանոթացնելու այդեղ դասական երաժշտություններ թատրոններ ամեն ինչ էր եւ այդ աբոնեմենտը մեր ծերնդի համար դարձել էր մշակույթի հետ շփման իմացության աղբյուր։ Այսօր ցավում եմ, որ դպրոցը ինքը դուրս է դրել իրեն այդ ամեն ինչից եւ կղզիացել ու մնացել է իր, չգիտեմ, տտեսությամբ, բայց տտեսություն չկա դպրոցական, կա իմացություն, կա ճանաչողություն, որը բոլորիս համար է դպրոցը, ոչ տնօրենին է դպրոցը, դա բոլորիս դպրոցն է եւ անգամ թույլ չի տրվում դպրոցներում խոսել մանկական ամսագրերի բաժանորդագրությունից, ոչ թե երեխաներից փողեն հավաքում, այլ մանկական ամսագիր երեխաները չեն տեսնում։ Ուսուցիչները պիտի նրանց ուղղորդեն։ Ցանկալի է, որ ուսուցիչը նախ կարդա, իմանա ինչ է հրատարակվում, որ ինքը ուղղորդի երեխաներին։ Ես հիշում եմ, այս վերջերս մանկագիր կա ճանաչված նորվեգացի, զրույց էր արել եւ ասել էր Նորվեգիայում ես ուզեմ, թե չուզեմ, պարտադիր տարեկան 10-ից ավելի, ուրեմն անգամ ես պիտի գնամ դպրոց երեխաներին հանդիպելու։ Դա իրեն պարտադրում է։ Ուրեմն նրան վճարում են, բաներ կան, ուրեմն հիմնադրամներ կան, օրինակ Գերմանիայում Անհալտի երկրամաս, որը շատ լավ ես գիտեմ, այդտեղ գրոնների հետ կապերը մեծ են մեր, նրանք ասում են քաղաքապետարանը կամ ասենք մարզպետարանը ունի հիմնադրամ, որը վճարում է որից դերասանին, գրողին, երաժիշտին, մյուսին դպրոցներում հանդիպումներ կազմակերպելու համար։ Այսինքն կենթանի շփումներ, այս մեր երեխաները պիտի տեսնեն Հայաստանում այսօր ապրում են արվեստագետներ եւ շատ լավ արվեստագետներ, այնպես որ թող ոմանց չթվա, թե իրենք եթե չգիտեն, ուրեմն Հայաստանը մշակույթ չունի, Հայաստանը մշակութային գործիչ չունի։ Համենայն դեպս դպրոցը բոլորիս համար, հատկապես ինձ համար մեծ կարևորություն ունի, որ այդ երեխաները չպատասպարվեն ու խոչընդոտվի նրանց հաղորդակցությունը տարբեր գիտնականի հետ, ինչու՞ չէ, այսօր Հայաստանում գիտնականներ չկան, որ մեկ-երկու անգամ գնան դպրոց երեխեքի հետ հանդիպեն, երեխեքը ձգտում ունենան գիտության, մշակույթի, ոչ թե ավտոների համարներ անգիրանեն ու մեկ էլ որ թիկնապահը, որ չգիտեմ, օլիգարխի շոֆերնա, այս խայտառակությունն է։ Ուղղակի հատարակ։ Ես մի հատ հարցնամ զուտ պրոֆեսիոնալ։ Մենք միշտ երեխաները մի սիրում են չարաչիչի կերպարներին, հա, ասենք նույն ասենք Աստրիդ Լինդգրենի, ասենք չարաչիչի, նույն ասենք Կարլոս Օնոպտիլնի, ասենք, այո, այո, դա նորմալ է, ասենք կերպարներ չեն սիրվում, հա, ձեր հեքիաթները, ձեր, ես օրինակ ես ձեր դեմ իմ Թարսինե արքայա դոստը, որը ամեն ինչ Թարս է անում։ Դե Թարսինեն արդեն պարզ է, որ արդեն ինքը ամեն ինչ մի խոսքով դա ոչ թե չարաչիչություն է, այլ աշխարհայացքը, որ հանկարծ տեսնում ես, որ ասում է, այսպես գնաս, պատատվես, կգաս քո գնացած տեղը, այսինքն թարսել գնաս, էլի նույն տեղն ես գալու։ Բարեր կան, որոնք սկզբից էլ վերջից էլ կարդում ես, ասեն կատակ բառը, մենք կատակում ենք, բայց կատակ բառը սկզբից էլ ես կարդում, վերջից էլ ես կարդում, նույն իմաստը ունի, այսինքն ամբողջ աշխարհում հետաքրքիր բաներ կա, որ այդ երեխաները չարաճճի ասած կամ աշխարհայացքի տարբերությունն է եւ դպրոցում չարաճճի կոչվածը այնա, որ մի քիչ ուզում է աշխուժ լինի, մի քիչ այնիշ մեր դասական, այսպես ասած, ընթացքը դպրոցական պիտի խաղի վրա հիմնված լինի, հատկապես առաջին, երկրորդ, երրորդ դասաների երեխաները ոչ թե պետք է գանվեն աթոռին 8:45 րոպե լսեն, այլ նրան խաղի միջոցով նրան ուսուցանեն որևէ բան։ Ուսուցիչը եւ այն մարդը, որ ուզում է աղոթացնել երեխաների հետ, պետք է իր հենց կերպարով շատ մոտիկ լինի երեխաներին։ Դրա համար ենք մենք սիրում, ասենք նույն Կարլոսոնը, այո, այո, տարեկան տղամարդաբայց երեխայություն արում, կոկորդիլոս գենային էլ ենք սիրում դրա համար, որտեղ նա էլի ինֆանտիլ էր, հա, ասենք նույն Վինի
վինի թուխը, որը որ տարիքային տեն սահմանափակում չուներ, բայց էլի ասենք իրա սիրում էր ֆոտոյի։ Ֆիլիպ Ուզիկը, որ տարօրինակ տեսք ունի, բայց բոլորը սիրում են։ Միջալոցը դուք լավ թեմա եք ասում, այն որ մենք այսպես ենք դատում, եթե մի քիչ ավակ տարիքը, ուրեմն նա երեխայություն պիտի չանի։ Այնինչ եթե այս աշխարհում կան երեխաներ, մեծեր, երիտասարդներ, չի նշանակում պետք ամեն մեկը իր տարիքի մեջ լինի, ոչ, կարող է շատ հասուն մարդը երեխաների հետ խաղալիս ավելի երեխա լինել։ Լուիս Քերոլը ինքը իր ընկերոջ երեխաներին պատմել է այդ հեքիաթները, Ալիսա Հայլիների, Երաշկների, Աշանգեվալ, հենց ինքը ֆիզիկոս լինելով ինքը գրող չի եղել, ինքը եղել է ֆիզիկոս, եւ այդ հեքիաթները պատմել է, հետո գիրք են դարձել։ Այսինքն երեխայի պես, երեխայի ոչ թե երեխայի պես, ամեն մարդ իր մեջ ունի երեխա։ Համեն մարդիկը հարազատ լինի դա։ Մեր կրթությունը կազմակերպող, այսպես ասած, ուղակներին եւ աշխատակիցներին պակասում հենց այդ երեխայությունը։ Բոլորը հենց լուրջ դեմքի արտահայտությունով են, ասենք, եւ մոռանում են, որ աշխարհում բոլոր հիմարությունները արվում են լուրջ դեմքի արտահայտությամբ։ Եթե մի քիչ ասենք թեթև լինեն, հա, նույն ասենք նախարարն էլ բան ասենք, շատ ավելի հեշտ կլինի հաս աշխատանքը։ Ես ճիշտ եք ասում, ես Կորտասարի մի էսեի մեջ այսպեսի բան կա, իր ընկերոջ ասույթն է մեջտեղ բերել, ասում է մեր արգենտինյան գրականության մասին, այ իմ ընկեր գրողը այսպեսի միտք արտահայտել, ասել է արգենտինյան գրականության ամենամեծ թերությունը չափազանց լուրջ լինելու մեջ է, այսինքն շատ ենք լրջացրել, եւ նույնը ես նկատեցի մեր գրականության մեջ, եւ հենց դա է պատճառներից պատճառը, որ մենք մանկագիրներ այդքան չենք ունեցել 100 տարվա մեջ, Հովհաննես Թումանյան, Ղազարոս Աղայան, ասել ցինք, եւ հետո խնկուապերը թարգմանիչը, որին արդեն դարձրել են մանկագիր լիարժեք, բայց նա Կրիլովի առակներն է թարգմանել, հիմա նրա անունը դնում են գրքերի վրա, ուղղակի որպես գրող, հենց ասեք, բայց լավ է, դա թարգմանիչը փոխադրողը, այսինքն մանկագրությունը այդ թեթև, կատակերգական, զվարթ, սիրով լեցուն եւ արտառոց գաղափարներով դա գրականություն պիտի լինի, չափազ ձևածությունը գրականություն չի ստեղծելու։ Այդ թեթևությունը նաեւ մենք զգում ենք ձեր գրքերում, այ պատկերը ես շատ կուզեմ նաեւ ներկայացնել մեր հեռուստադիտողներին, դիզայնով դուք եք անձամբ զբաղվում։ Ես եմ նկարազարդում իմ գրվածները։ Շատ հետաքրքիր է եւ բավականին, այո, երևի հասանելի է։ Ինքը գրվածքի պլաստիկան իր մեջ ունենա, ձևավորումը մանկական գրքի շատ ուրույն ասպարեզ է։ Եվ ինչ կցանկանայիք վերջին անգամ մեր ու վերջին անգամ ասենք թե ինչու՞ ասենք վաղը չեք գրածել։ Ես կարծում եմ ֆանտոմի եթեր դուք կգա։ Տխուր ասեք վերջին անգամ։ Երեք էլ լավ ակտոր էիր բռնում, ինձ ուրախացրեց այդ իմպրովիզացիաները, որտեղ բանկական իմպրովիզացիաները զզվաստում էր, ախոսում ենք հա կոպիզ բանը։ Մեկ է կարծեմ ծրտեցել բանոն, չէ՞, որտեղ վախի, որտեղ բանը եղավ, հուզվեց երևի հաղորդման մասնակցելու։ Բայց դա ինձ ավելի շատ զարմացրեց, ուրախացրեց եւ հուզեց աղջիկը, որ ակլորից վախենում էր, ուրեմն քաղաքում ծնված աղջիկ ոչ ակլոր է տեսել, ոչ ես չեմ տեսել, ուրա բա մեր վախտվա ակլորները բա ուրեմն այդ աղջիկը ակլորից վախմա, բայց դա ինչ պիտի արի, էլի բարի լավ չի, ես բարեմաղթեմ, որ Շանթը Առավոտյան այս գեղեցիկ լավ բարի լուսախառը, ոնց որ ասում են, եթերը մտնում, մարդկանց զվարթություն, հետաքրքիր պատմություններ, նաև ինչու՞ չէ հոգսերի մասին խոսել, եւ մշտապես հիշեմ, որ երեխաները այդ ժամին նայում են ու երեխեքի համար գրականություն ներկայացվի, թեթև գոնե հանդիպումներ գրական աշխարհի, թատերական, տարբեր աշխարհների մարդիկ, որոնք խոսք ունենան երեխաներին ասելու։ Շնորհակալություն պարոն Միլիտոնյան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այժմ մեր եթերը կշարունակի երաժշտական մի գեղեցիկ տեսահոլովակ։ International. For trouble, you came to the right place. If you're looking for trouble, just look right in my face. I was born standing up and talking back. My daily was a green. Eyed mountain change because I'm in first.
kind of man. I'm only made out from flesh, blood and bones. Go to stay or I'm a boy. It's my love. Because I'm evil. Let me alone. It's misery. When I'm evil. So don't you mess around with me. Եթերը մեզ սպասում հիմա, ինչպես տեսակ… Այո, անցած շաբաթ տեղի ունեցավ X-Factor նախագծի հերթական համերգը, որի ընթացքում ցավոք դուրս մնացին Գիսանեպալյանի International խումբը, եւ այսօր մենք հյուրընկալել ենք Սիրոդես։ Այո, Գիսանեպալյան հավաքել է զակուկներին եւ բերել է այստեղ։ Այո, մեր տահավարում են մնացական Բրսոյանը, Կարինե Թոմասյանը եւ Ֆելիքս Ղարիբյանը։ Եւ իհարկե Գիսանեպալյանը։ Գիսանեպալյանին չենք ներկայացնում, որը միշտ տեղ է հիմա այս բան, հա։ Իսանե ջան, երևի դա ասում են, որ համաձայն չեք, որ դուս եք մնացել։ Չէ, չալենջները վկայում են, ես շատ բաներ եմ լսել այդպես։ Ես նախընտրի հարցրել, ինչպես եք, բարի առավոտ։ Այդ շատ ես կարած ինձ հարցրեց մի անգամ, շատ լավ եք, շատ լավ աբանա, գարուն աբան լավ եք։ Մի անգամից գործի անց։ Այս մի անգամից գործի անց։ Չէ, իրականում մենք լավ ենք եւ բարձր տրամադրություն ունենք։ Ոնց որ տեսակ արդեն եկեք այդ բովանդակային մասը ասենք, այո, այո, չէ, այդ կարևոր մասը, բարձր դրամատիզացիա ունենք եւ այլն, որովհետեւ նախագիծը ոնց որ միշտ ասում ենք, ինչ որ մի հատ տրամպլին է, որից հետո արդեն թե մասնակիցները, թե իրենց պրոդյուսերները միգուցե վայր։ Բայց տրամպլինը թռում է դերով շրախ։ Չէ, բայց դե պիտի բարձրանաս։ Այդ Փլեջեք բարձացել։ Չէ, հələ, հələ նոր ենք սկսում բարձրանալ, այո։ Նոր ոտը դրել եք տրամպլինին։ Այսինքն պրոյեկտից հետո սկսում ենք մտածել, բոլոր մասնակիցները սկսում են մտածել, թե ինչ հետո անեն եւ այլն, եւ մենք այդ փուլում ենք եւ իմ մասնակիցները բոլորը։ Դա ասենք շատ շատ լավ է, որ մենք։ Եվ ոչ միայն International խումբը, Storm-ը, այլ իմ խումբը, որ դուրս է մնացել, Diamonds-ը, որ դուրս է մնացել, ես ուզում եմ մի հատ կարևոր բան ասել, ոչ միայն անդրադառնալ հենց անդրադառնանք հենց International-ին։
Այնքան ուրախ եմ ես այս X Factor-ի պրոդյուսերների որոշումից, որ ինձ խմբերը տվեցին, որովհետև մենք մի հատ մեծ ընտանիք ենք դարձել, անկեղծ բան եմ ասում, եւ International, եւ Diamonds-ը, եւ Storm-ը, անգամ Judge House-ից չանցած Միքայելն ու Տիգրանը։ Դասերը դու մեծ ընտանիք կազմելու համար քեզ քեզ քո մեջ ասես։ Հա, քեզ մոտ շատ լավ է ստացվում։ Հա, այսինքն բացի ինձանից իրանք իրար հետ էլ շատ, ու ես անկեղծ ասեմ, կարող է ինձանից ինչ-որ բաներ սովորեցին, բայց ես ինձ էլ շատ բան սովորեցի, ես չգիտեմ, միշտ իրար հետ իրար հետ սովորում եմ։ Հա, իրար հետ լավ դրամատիկություն ունի, հա, ես Գալա Համերգին ներկա գտնվեցի եւ կարծես Անդրեի խոսքերից բար դարձա, որ դուք եք դուրս մնում նախագծից, համաձայն եք այդ մտքի հետ թե ոչ։ Եվ եթե վերջին խոսքը չներ Անդրեին, է գուցել մնայիք նախագծում։ Ես կարծում եմ, որ մասնակիցները կան կանոններ, կան նախագծից, կան նախագծի կանոններ, կան ժյուրի անդամներ, որոնք ըստ կանոնների իրավունք ունեն թողնել մասնակիցներին կամ չթողնել, թողնել հանդիսատեսի որոշմանը, եւ ճիշտ ասած ես չեմ ուզնա, որպեսզի մենք քննարկենք Անդրեի թողնել կամ չթողնելը, ես վրեժեր լուծում նախորդ համերգից, այդպես։ Դա երևի մի փոքր այդպեսի բան կար այն հարցի հետ կապված, որ ես տվեցի իմ ձայնը ոչ թե Կարինային, Անդրեի մասնակցին, այլ Տիգինասյային, բայց ես չհանեցի Կարինային, դե ֆակտո ամեն մեկս մեկին տվեցին, Գարիկը Տիգինա, Գարիկը Կարինային, ես Տիգինասյան, եւ ի վերջո բացվեց ծրարը։ Եվ հերոստատիտողի, այո, որոշմամբ դուրս մնաց Կարինան, ես չեմ հանել Կարինային, եւ կարծում եմ, որ նախագծի կարևորագույն իմաստը նրանում չէ, թե ում մասնակիցը կմնա, ումը կգնա, եւ մրցակցությունը այդքան մեր մեջ չպետք է լինի, ինչքան ղեր նպատակը, որպեսզի լավ մասնակիցներ մնան, ուժեղ մասնակիցները մնան, իսկ մեր մրցակցությունը ժյուրիների արդեն երկրորդական է։ Եվ ես այդպես եմ առաջնորդվելու իմ հետագա որոշումների մեջ։ Ես հիմա մի բան նկատեցի, կարծում եմ ուսանողներն են նկատեց, որ ինչ եկել ենք միայն գիսաներն են խոսում, ասենք։ Հա, չէ, մնացած հարցերը խնդրում եմ եկող, ասենք երիտե երեխեքին, հա։ Լավ, դուք ձեզ ասեք շատ վատ եք զգում, մա ասենք, որ այդպես ստացվեց այդ հետ, թե չէ։ Չի ասի։ Եթե մենք դուրս ենք եկել, նախքանդես շատ թանկ բաներ ենք ստացել շանթից, ժյուրիներից։ Ախար մարդ չի պետք է միայն վատը կամ ոչ դուրալին տեսնի, լավն էլ պետք է տեսնի։ Մենք երեքովս կարծում ենք, որ այդ համաձայն ենք, թե լավն ենք տեսնում ու գնահատում, վատին էլ աշխատում ենք չտեսնենք, որ միշտ լավը տեսնենք, ուրախ լինենք ու միշտ գնահատենք։ Ֆելիքս, ինչպես ստացվեց, որ մասնակցեցիր այս նախագծից, եւ որտեղից ես դու եկել։ Ես Թեհրանում նստած իմ։ Բաբա։ Ինձ համար նստած իմ, մեկ է խոփասա։ Ես ապրեցի 6 տարին Կաստան։ Հենց մի շաբաթ հետո, որ քնություններս ավարտեցի, ես թռել եմ Հայաստան, ուղիղ։ Բայց ծնվել եմ Թեհրանում։ Այո։ Լավ, շատ լավ։ Իսկ որոշել եք ստեղ մնաք, թե։ Այո, իհարկե։ Շատ լավ, շատ լավ։ Հիշում ես անցել հաղորդման ժամանակ էլ ասել, որ սպիրկիս գալիս է, թե մնում են եւ մնում են, մնում են, ինչ պիտի անենք։ Մնացական դու ինչպես որոշեցիր մասնակցես եւ որտեղից ես դու։ Ես Վրաստանից եմ, Ջավախքից։ Այ, չգիտեմ, ինչպես որոշեցի մասնակցել։ Միա նստած էի դու։ Տեսա X Factor-ի անոնսը, դուրս շատ եկավ։ Դե նախքան X Factor-ը մասնակցել էի նաև Superstar-ին եւ անհաջողակ էր, ոչ մի բան չստացվեց։ Այս անգամ որոշեցի մասնակցել եւ շատ շատ ուրախ եմ, որ իմ խմբի հետ խումբ դարձանք եւ մի մեծ ընտանիք ձեռք բերեցի ես այս պրոյեկտից։ Քոշապիկին շատ հետաքրքիր բան եմ դրել, ինտերնեշնալ, բայց Վիետնամասում կարծես ձեր նկարն է։ Եթե կարելի է շրջվի եւ մի փոքր գովազդենք ինտերնեշնալ խումբը, որովհետեւ շատերի կողմից սիրված խումբ է եւ ձեր մայրիկ կատարումը կարծեմ ոչ մեկ չի մոռանա, բոլորի կողմից մեծ արձագանք ստացավ եւ զարմանալի է, որ Ջավախքը ցենս քրյարկությամբ չի պայքարել։ Ես գիտեմ, որ Ջավախցիները շատ ցենս միասնական են։ Տասիբով են։ Չէ, պայքարել են։ Պայքարել են։ Հաստատ քվեարկել են։ Դե ասենք Կարինային, Կարինա ջան, դու ինչպես որոշեցիր մասնակցես եւ որտեղից ես։ Ես Մոսկվայից եմ, որոշել եմ, դե մենք ամառ եկել ենք Հայաստան, ես ասենք թե առաջ անգամ եկել եմ ընդհանրապես Երևան, առաջ անգամ Երևանը տեսել, իրա սիրուն տներով եւ ամեն ինչով եւ Հայաստան հետ եկել ենք եւ ընկերուհիս ասեց կար կա sense մի բան X Factor չես ուզում մասնակցես, ասի բայց ես Ռուսաստանից, Հայաստան sense մտածում եմ, բայց ուրիշ ասեցի ինչի՞ չէ, կարելի է, ու ուղարկեցի ձայավկեն արդեն շատ ցանկալի կլինի, շատ ցիրեմ ասեմ Հայաստանի աշխատանքները այդտեղ ասենք Երևա, որ իրականում իսկապես մնաք այդտեղ եւ շاؤنակեք ապրել եւ ստեղծագործել հենց
երեքը դել, ասենք արդեն խումբը կա, գիսանեն կա, մենք կանք, ասենք ինչ վատա որ, ասենք հա գրակ, ասենք ավելի կա ձեր երկիր ինչ պիտի շաունակի, գիստեղ լավ կլնի որ շաունակնի։ Իրականում այդպես հա, Կարինան ընդհանրապես պետք է մեկնի Մոսկվա, որտեղ սովորում է այնտեղ, պետք է ինչ-որ պետք է անես կար։ Դե պետք է գնամ քննությունները տամ, ասես սեսիան փակեմ։ Ու այնտեղ արդեն կտեսնենք։ Այս դա լավ, ես այն հետ եմ ուզում կիսվեմ։ Իրական տես, այսպես ալտերնատիվ երիտասարդություն է ստեղծվում Հայաստանում այս պրոյեկտների շնորհիվ, հա։ Նու մեր երեխեքը շատերը ասեն գնացել են, մեր ընկերներն են գնացել, բայց այնտեղից գալիս են լրիվ ուրիշ մշակույթից, բայց էլի հայ, ուրիշ ձև, մի փոքր ուրիշ ձև են խոսում, մի փոքր ուրիշ ձև են մտածում, բայց էլի հա, այո, մտածում։ Ես քեզ ասեմ, մտածելակերպի մասին կներես, կներես։ Շատ հետաքրքիր էր ինտերնեշնալի հետ աշխատելը, որովհետև հիմնականում այստեղի մասնակիցները չեմ ուզում բոլորի մասին ասել, բայց հիմնական ո՞նց ենք մենք։ Դե լավ, մի քիչ կպարապեմ, մի քիչ գնամ ընդդեմ, ֆրֆր, ամսենց, չէ՞ այս վիճակն է, չէ՞։ Իրանք մի հատ ուրիշ ձև էին, որ ասում է, սենց տանը Skype-ով ապայման իրանց հետ կոնֆերենցիա, հետո գնում ենք ստուդիա մենք հանդիպում փորձ, հետո գնում ենք շանթում ենք փորձ, այնտեղ անընդհատ, ու ես այնքան ուրախ եմ, որ իրանց այդ ալտերնատիվան իրանցն էր, էլի փորձ անենք, պարապենք, մի նոր բան անենք, մի հետաքրքիր բան անենք եւ այլն, այսինքն զուգում ես ինքդ սա դրսի մտածելակերպ այդպես է, չէ՞, շատ են աշխատում ինչ-որ բան հասնելու համար։ Որտեղ ստեղ հանգիստ ես, ստեղ քո երկրում ես ապրես, ախին լանդ դիմես, ես մարտիկ ընդեղ, որովհետև քիչ են, եթե մեկն էլ մի քիչ ասենք ստացված է լինում, դառնում է արդեն հայտնի, իսկ դրսում շատ դժվար է։ Այո, դա էլ է պատճառներից մեկը։ Դե արդեն շաբաթներ շարունակ բոլորս անհամբեր հետևում ենք X Factor նախագծի համերգներին, իսկ թե ինչ է կատարվում կուլիսներում, ելույթից մի քանի րոպե առաջ մեր գործընկերները ներկայ են գտնվել Ետնաբեմում, դիտենք միասին այդ շարունակ։ Ֆակտորը շարունակում է զարմացնել Շանթի հերոստատիտողին, մենք մինչև համերգը կփորձենք հասկանալ, ինչ են կանխատեսում մասնակիցներն ու խմբերի ղեկավարները, ով կհայտնվի վտանգավոր գոտում եւ ով դուրս կգա 7-րդ գալա համերգից։ Դատելով անցյալ համերգից, որ Տիկինասյանը վտանգավոր գոտում եւ հետո դրանից հետո չարթարացրեց իր մնալը, որտեւ ինքը մնաց Կարինան դուրս եկավ։ Լավը չէր ելույթը, կարծում եմ, որ հնարավորությունները մեծ է, որ մնա Տիկինասյան վտանգավոր գոտում, որ կարող է ես դուրս գամ, կարող է իմ ընկերներից մեկը դուրս գա, չեմ էլ ուզում մտածել։ Ըստ իս Տիկինասյան, չգիտեմ ինչի, արդեն ինձ դիտենց հատ, որ Տիկինասյան հայտնվել է վտանգավոր գոտում։ Մտածում եմ, որ կարամ ես լինեմ, օրինակ, վտանգավոր գոտում։ Ես հաստատ չեմ կարող ասել, ամեն ինչ շատ անսպասելի է լինում։ Ունեք մենք չենք սպասում, որ Կարինան պետք է դուրս գար։ Տիկինասյանին ինձ թվում է, որ ուղղակի ելույթներից ելնելով անցած համերգի մի փոքր ավելի, ոչ թե թույլ, այլ ուղղակի չստացված էր Տիկինասյայի ելույթը, եւ կարծում եմ անցած համերգի կտրվածքով ինքը երևի պետք է դուրս գա։ Ես դեռ ունեմ 3 մասնակից, ովքեր պայքարի մեջ են, վտանգավոր գոտում դեռ չեն եղել, հնարավոր է, որ այս անգամ նաև նրանցից մեկը լինի, ու չգիտեմ որ մեկը, որտեղ ելույթները լավն են եղել այս վերջի, բայց բացի 3 մասնակից ուժեղ են շատ, Անդրեի մասնակիցներից Լենան ինձ համար շատ ուժեղ է, այնպես որ կոնկրետես Լենային ֆինալում տեսնում եմ։ Ես միշտ այս վերջի 2 համերգներին հայտնվել եմ վտանգավոր երիակում, ոչ գոտում։ Չգիտեմ դա ինչքանով կապ ունի քվեարկության հետ, կարող է նաև ընդհանրապես կապ չունի, բայց ամեն դեպքում կարող է լի հայտնվեմ այդ վիճակում։ Եթե կիմը շատ է ուզում, ես կարամ տամ իր անունը։ Ջան, շատ խնդրեց, որ ես տա իր անունը, որովհետև աչքից ինքը տվել էր իմ անունը, ուզում է մի ձևի բան անի իր սխալը, մեղքը իր քաղի։
Հետաքրքիր էր Ֆելիքսի այդ ժեստերը հնդկական, որ երկերը ծածկում։ Միևնույն է մնում են։ Ես ուզում եմ նաև խոսենք ուժեղ և թուլողակների մասին։ Այ ժյուրի անդամները բոլորը նշեցին, որ դուք ուժեղ օղակ եք, Տիկին Ասիան թուլողակ է համարվում, բայց ընտրեցին Տիկին Ասիայի ներկայությունը։ Բոլորիս համար գաղտնիք չէ, համերգը տեսերենք։ Ինչպես ես կարծում, Գիսանը, ինչն էր պատճառը, որ համարեցին թուլողակ, սակայն ընտրեցին թուլողակին ընտրեցին նախագծում ուժեղին նախագծի։ Չէ, Անդրեն տվել էր International խմբի անունը եւս, բայց ինքը մատանշեց ինտոնացիոն, ինչ որ վատ երկեցողություն։ Ճիշտ ասած չեմ կարող ասել, ինչի ես չեմ կարծում, որ այդ ամենը ուղղված էր հենց International-ին, որովհետեւ իրենք լավ ելույթ էին ունեցել, ըստիս կարծում եմ ավելի շատ այդ պահներ, որ իմ հետ կապված պահներ, ես էսպես եմ գնահատում։ Համենայն դեպս ամեն մեկի իրավունքն է, չեմ ուզում իրաց փոխարեն պատասխանել։ Հաջորդ նախագծում այ ինչ կփոխես, որպեսզի ժյուրի անդամների մեջ նման խնդիրներ չունի եւ չտուժեն երեխաները։ Մասնակիցները։ Իսկ երեխաները։ Չգիտեմ, գիտեք ոնց, ամենայն դեպս եթե մենք նայենք ոչ թե sense շատ տեղային, ամեն մի պրոդյուսեր ճիշտ է, մրցակցություն է, տեղային չնայենք, որ ամեն մի պրոդյուսեր մրցում է մեկ հետ, այլ գլոբալ ավելի նայենք, նախագծի sense ընդհանրության մեջ նայենք, այսինքն նախագիծը ինչի է էսպես արված, որ անկախ ամեն ինչից ուժեղ մասնակիցները պետք է առաջ գնան եւ մի փոքր ավելի թույլերը զիջեն արդեն տեղը, այսինքն ուղղակի պետք է բոլորը գիտակցեն, որ դա է իմաստը նախագծի, ոչ թե ինչ որ մեկի պրոդյուսերի հաղթանակը։ Եվ առասարակ հանդիսատեսն է պետք է ակտիվ քվյարկի, որպեսզի նման մասնակիցներ դուրս չմնան։ Հիմա այսպես ամենակարևոր ձեռքբերումը այն է, որ իրար հետ ծանոթացաք, որ արդեն ինչ խումբ եք, հա, ես այդպես հասկացա։ Կարծում եմ, որ International-ի ամենակարևոր ձեռքբերումը այն է, որ իրենք հանդիսատեսին ներկայացան եւ հանդիսատես իրենց ճանաչեց եւ սիրեց։ Այսինքն, եթե մասնակիցները հիմա ասենք փողոցով քայլեն, իրենց շատ կմոտենան, իրանց սիրում են, իրենց լավ խոսքեր, ասենք անգամ նայում եմ այդ ֆորումը ների բաների մեջ շատ լավ խոսքեր են ասում եւ իրենց դա շատ ոգեւորում է։ Իմ կոնկրետ ձեռքբերումը այն էր, որ ես ունեցա հրաշալի խմբեր, ես իմ փորձը երգչախմբավարի, ոնց որ 2 տարի սովորել եմ, խորը դիրիժոր, այս տվյալ դեպքում խմբերում դա օգտագործում ես նաեւ այդ գիտելիքները, իմ համար դա շատ կարեւոր է եւ ամենակարևորը, որ ես լավ ընկերներ ձեռք բերեցի։ Իրենք էլ նույնպես։ Թող իրանք էլ ասեն, որ ես էլի իրանք հարց տվեցի, բայց Գիսան են պատասխանում։ Չէ, դու ինձ էիր նայում, Սերգեյ։ Ես միշտ եմ քեզ նայում, դա դա կարևոր չի դա, ես նայում քեզ, բայց իրանք է ասում, ես ուրիշի խոսեմ։ Մեր համար ինքան մոդիկ եւ հարազատ մարդ դարձավ, Գիսանը ինքաներ մեր հետ աշխատում, որ չգիտեմ, ну как остальные, но с нами проводилось на самом деле очень много работы. Варирок там не знаю, гишере жама та серкусин мегин, менг скайпов настат гисане ենք զանգում, որ երկենք դրում, ոնց ենք անում, ինչ ենք անում։ Ես դրի հասկանում եմ, գիտեք, դեստպես եթե ասենք միևնույն էլի խոսում ենք Գիսանեի մասին, ասենք։ Միևնույն էլի դու ես խոսում, չես թող մարդիկ պատասխանեն։ Գիսանը իրականում դես շատ կարևոր ֆունկցիա ես դու կատարում, որտեղ դու ես այն հավաքողը, ասենք, եթե իսկապես ես գացել եմ այդ ջերմությունը, այդ սերը քո անդեպ։ Եվս խոսեցինք։ Այո, ես չեմ կարող խոսել։ Լավ, իսկ ես պիսի մի բան, ասենք երեխեք շատ բանա տվել ու իրոք շատ բան։ Այո, հասկացանք, էլ շատ կմուտք։ Բաբա։ Հիմա ես կուզեի, որպեսզի դուք ինչի մասին։ Պատմեք, թե ինչու եք եկել ասենք Հայաստան։ Դուք ասացի, որ պատմելու բան ունեք։ Ես հիմա ազգը սիրում եմ։ Հասկացա, մենք իշքան ընդունելիա մեր այստեղի հայերի կողմից, ես միշտ ասում եմ, մարդն ինչ որ շատ ունի, երբեք չի գնահատում։ Ես այն սկիզբ, որ եկել եմ, շատ եմ տրանսպորտ օգտվում, որ միշտ հայերեն էի լսում, ասենց շատ է ուրախանում, այդ իմ համար ես բան էր։ Ու հետոն շատ արժեքավոր ընկերներ ձեռք բերամ X Factor Shanti's դուրս, ու եթե մտա Shant, շատ ուրախացա։ Ես պատկերացնեմ ձեզ էլ, որ տրանսպորտում լսում են, աղին ուրախանում եք։ Շատ ուրախացան, որ հիմա ես մենակ չեմ զգում Հայաստանը։ Այնենց լավ մարդկանց եմ ճանաչել ու հարուստ եմ զգում իրոք։ Ու մի բան էլ ուզում էի ասել, հա։ Մեր ազգը կարող է մեծ մասամբ ֆինանսապես հարուստ չապրի Հայաստանում, բայց հավատացեք ինձ, որ սրտով հարուստ է։ Բաներ եմ տեսել, որ ես զարմացել եմ մեր հասարակության ներս։ Դեռ նոր է հարգելիս, 2 տարի անց կխոսենք։ Դե պետք չի մի անգամից մարդուն ջարդել, իրական։ Չի կոտրում, 2 տարի են փոխել։ Իսկ ձեր խոսքը։ Ես գիտեմ, լավ համաձայն եմ դեպի։ Թե իհարկե մենք ուզում ենք որ շարունակի։ Բայց միասին խմբով։ Իհարկե։ Խմբի մասին է խոսքը։ Ես նախ ես մենակ կարայի, բայց նախ ընտրում եմ խմբի հետ մնալ։
Շատ հուսով։ Բայց գիտես շատ բարդ է, մի հատ աղջիկա եւ երկու տղա եք, հետո իրար մռութ եք ջարդելու, դա հաստատ ասենք, ես կանխատեսում եմ ասենք, ինչ պիտի լինի։ Մենք իրա ես փոքր եմ, շատ տով։ Մենք տիկնապայ։ Ես փոքր։ Այո։ Մնացես մի 2-3 օր առաջ ծննդյանօրներ, դարձավ 19 տարեկան։ 19-ը ընդամենը։ Ամեն ինչ արժևում է դա։ Ու իրական իրենց խմբի մի հատ խնդիր ունենք, խմբի ներսում ընդհանրապես առողջ է, երբ որ խմբի ներսում անդադ լինում են ինչ-որ ոչ թե վեճեր, այլ կոնստրուկտիվ աշխատանքային։ Ամեն մեկը մի ճաշակի տեր է, պատկերացնու՞մ ես, մեկը Հնդկաստանից բարձկահայ, մեկը Ջավախքից, մեկը Մոսկվայից, ամեն մեկը ինչ-որ իր մտածելակերպով, իր ճաշակով, իր պատկերացումներով, ու սենց անընդհատ բախումներ աշխատանքային, ու շատ դժվար էր ինչ-որ մի հայտարարի գալը։ Համենայն դեպս ես կարծում եմ, որ շատ գիտակից մարդիկ է, որ հաղթահարեցին, որ հետագայում էլ աշխատեն էլ արդեն։ Բոլորը տարբեր տեղերից են, բայց ես բոլորին միավորում եմ մի բան՝ Երևանյան հիվանդությանը հակվածությունը։ Հա, ասենք ձեր բոլորի ԴՆԿ-ն փչացած է, ինչպես է մեր բոլորի։ Եվ կարող եք ունենալ Երևանյան հիվանդությունը, միայն հայերն են հիվանդանում այդ հիվանդությամբ, գիտեք։ Բայց ո՞ն է այդ հիվանդությունը, Սերգեյ։ Բալեջան, չգիտես, իսկ գիտի քեզ կպատմի։ Երևանյան հիվանդությունը դա երիկամների շատ լուրջ հիվանդությունը, որ հիվանդանում միայն հայերը։ Ես ուղղակի կապունի է, որ կապող ուղակի, ասենք բոլորը, ասենք։ Լավ, խոսենք հիվանդության, հա, Խոսենք նաև մրցույթի բարդություններից, հա, ինչ բարդություններ տվեց ձեզ մրցույթը եւ ինչպես ստացվեց, որ դուք կարողացաք որոշ չափով հաղթահարել։ Էլի գալիս է նրանից, որ մենք 3 հոգի էինք, մենք տարբեր էինք ու ժամը մեր համար իրոք քիչ էր։ Տեսեք, եթե դուք մի հոգի ես, դու կարող ես ամենտեղ փորձես ինքդ մենակ քո համար։ Դաժե ասենք լոգանք ընդունելուց կարող ես փորձես։ Բայց մենք 3 հոգի էինք ու շատ հեռու էինք իրարից։ Դե այո, հուսամ որ 3-ով միանգամից լոգանք չեք ընդունում, իսկ մենք ընդհատվենք գովազդով, այնուհետև կշարունակենք մեր եթերը։ Հա, բայց ինչ եմ արել, հա, որ այքիս։ Կրկին վերադարձանք եւ կրկին բարի առավոտ, եթերը երաշտական է, շարունակենք մեր զրույցը։ Այո, ես ուղղակի քրքրվում եմ այսպես, շատ եմ ուզում իմանալ քո հետագա պլանների մասին։ Առանց քրքրվելու իմանանք հետագա պլանների մասին։ Ինչ է ստացվել պատմեն, իրանք ասելիքներ ունեն։ Երեխեք պատմեն։ Որ մեկը 10-ից ունեք երեխեք, ապա խնդրեմ։ Այս հետ որ ինձ հարցրեցիք, ինչպես եղավ որ միացամ X factor-ին, հայրս միշտ իմ մեջքին է ու ինչ որ ուզում անեմ, միշտ ինձ թիկունք է կանգնում։ Ինչ արավ պապեն արավ էլ։ Այո, պապեն արավ, ասավ Ֆելիքս։ Ինքը ես տուն եկա, պապեն ասավ գնա շատ X factor մասնակցի, լսել եմ որ դες բան կա ու ես շատ ոգևորվա sense, ասամ իրոք գնամ, ասեց գնա։ Ուզում մեծ շնորհակալություն հայտնեմ պապայիս եւ ընտանիքիս, որ միշտ իմ կողքին են։ Պապա ջան, մերսի որ ինձ ասար գնամ։ Մենք էլ ենք շատ շնորհակալ ձեր ընտանիքին, որտեղ հրաշալի, ասենք մասնակից եկա Հայաստան, շնորհակալություն։ Էդպես եղա։ Դուք ասել եք որ որպես փոքր դες զայն ենք տալիս։ Ինչ ասեմ որպես փոքր։ Իրան ոչ ոք իսկ հիմա չի արկել էլ, չէ՞։ Չէ, ինձ չեն արգել, մենակ մի խնդիր եմ ունեցել դասերի հետ, չէի համատեղում, շատ եմ դասերը զբաց թողել, պետք է լրացնեմ հիմա, լիքվիդներ, դե տենց բաներ, բայց ոչինչ։ Ես չլուս կստանաս, ոչինչ։ Այ, ոչինչ։ Ես հայեր մեր բարելով են ստացել լիքվիդները։ Ոչինչ, ոչինչ։ Դե մոդա մի քիչ դժվար էր, չէ, օրինակ իմ մեր տանը բոլորը շատ սիրում են, շատ ուզում են որ ես երգեմ, բայց քանիստի որ ես գիտեի Հայաստան, այդ մի քիչ sense դժվարություն, մի քիչ չեն ուզում թողնեին, բայց համոզել եմ, մեկել եմ ու իրոք մամաս էլ պապաս էլ եւ աղբերս էլ настолько сильно меня поддерживают, несмотря на то, что скан жаманак, я, ну как бы очень далеко от них, как бы в Армении. Ну, այնքան է հեռուջես, ոչինչ, ընդհանրապես 2000 կիլոմետր 3 ժամում հասնում ես, պրոբլեմ չի։ Կարո՞ղ ես մասնակցել միջից, նայեք, որտեղ եք սովորում։ Я закончила университет по специальности управления персоналом, и моя сентувелем аспирантура, есть сентувелем мой келемстех. У Егорта институт Нельсоволмем, институт современного искусства. На вокал. Բայց ընտրել պրոստո ուղի թողացել եմ ու եկել եմ։ Հիմա դուք վերադառնամ Երևի, չգիտեմ ինչի չեկի։ Ամեն դեպքում մենք դες Երևանում կսպասենք։ Եվ իհարկե բեմում։ Գիսանա ջան, խոսենք կոպլաններից, ինչ է սպասվում արչեվում։
Դե բացի նրանից, որ դեռ խմբերը դուրս մնացած խմբերի հետ կարծում եմ, որ կարելի է հետագայում ինչ-որ գործունեություն ծավալել համերգային եւ այլն, բացի դրանից մենք պետք է շարունակենք մեր պրեմիերա կոչված նախագիծը Շանթի, որտեղ նույնպես հիմա աշխատանքները տարվում են եւ Empire-ի խմբով ուզում եմ նշել, որ մենք երկ թողարկեցինք Կոմիտասի գարունը երկը մեր մեկնաբանությամբ Empire-ի, որը կարելի հանդիսատեսը կարող է լսել ցանցում գտնել թե Facebook-յան մեր էջ վրա, թե YouTube-ում։ Ուղղակի իսկ դες չեն կլնգել այդ առիթով դու։ Չէ, պատկերացրի, որ 5 օր է ինչ դուս է լուցիկ է, հանդուրսել է։ Այո, շատ գեղեցիկ։ Հա, մենք աշխատել ենք մաքսիմալ պահպանել մեղեդային գիծը եւ ոչ մի sense փոփոխություն փոփոխության համար կամ ինչ-որ ժամանակակից ինչ-որ արտառոց բաներ չանել, պարզապես շատ հագիստ մեր պրիզմայով անցկացրել ենք մեր տեսահոլովակը սպասվի։ Տեսահոլովակը ուզում ենք նկարանել Կոմիտասի գարունայի վրա, որովհետև կարծում եմ դա կարևոր քայլ է Կոմիտասը ռոպագանդելը։ Դե քանի գարուն եք նկարել։ Բայց շուտով 1-2 շաբաթվա ընթացքում դուս կգա մեր նոր տեսահոլովակը, վերադառնում եմ երկի հիման վրա, որը ասենք արտագաղթի թեմայով։ Սա դա ինչպես ես հասցնում։ Այ գիշե։ Տունը չի գնում։ Վարդուհի ջան, տուն չի գնում ուղակի, ես աղջիկը ամբողջը աշխատում է։ Եվ վալլա ձեր ամուսնուն, եւ վալլա։ Չէ, ես մի հատ իրական գաղտնիք եմ ուզում բացել, որ իմ մասնակիցներին միշտ ասում եմ։ Եվ դա ասեն գաղտնիք չի լինի։ Հա, չէ, բայց կարևոր բան է։ 24 ժամ, 25 ժամ կա, ասեմ։ Ուղղակի պետք է այդ մի ժամը ավելորդը կարողանաս գտնես։ Շատ լավ, կոչ արեց, շատ ծառավոտյան խորհուրդներ Գիսանեի կողմից, կարծում եմ 24 ժամ, 25 ժամ կամ դուրս եկա։ Դուրս եկա, օգտագործենք եւ լինենք երկրի։ Դուրս եկա 25-րդ ժամը։ Եվս մեկ անգամ վայելենք International խմբի կատարումը, այնուհետև կվերադառնանք։ Իվան blowing in your face, and the whole world is
Իրականում իսկապես շատ լավ են երգում եւ լավ կլի որ շարունակեն երգել։ Ոչինչ, նրանք շարունակեն դեռ երգել։ Դե Գիսանը, հետաքրքիր է, կանխատեսում ես ով կհաղթի կամ ունես ֆավորիտներ քեզ համար։ Ում անունը կուզեր նշել։ Այ։ Դե ինձ համար ես մի թուլություն ունեմ գիտարա եւ մարդկանց գիտարաների, գիտարաներով մարդկանց։ Ես շատ կուզնեմ որ սի Արմենը առաջ գնար մաքսիմալ, որովհետեւ չգիտեմ, հավանում եմ այդ ոճը եւ այլն։ Դրամոզինը ձեզ գիտարայով է։ Հա, բայց ինքը շատ աճելու տեղ ունի, դա էլ օբյեկտիվ։ Կարծում եմ այս փուլում ողակի։ Հա, այս փուլում, հա, կուզենայի որ անպայման Արմենը գնար առաջ, չնայած լավ վոկալ տվյալներով մասնակիցներ էլ ունենք, որոնց արդեն պետք է թողնենք հանդիսատեսը։ Ես հասկացա, որ դժվար է դես իրտը գերել, առավազը գիտար նվագել պետք է իմանալ։ Հա, դա այդպես։ Անպայման քեզ մոտ դա չի ստացվում։ Այո, ինձ դա արդեն չի ստացվում, ես նվագել չգիտեմ։ Եթե կարելի է, ես կուզենայի որ մեր մասնակիցները, որովհետև մենք իսկապես շատ լավ աշխատեցինք, իրենց խոսքը ուղեն իրենց այդ աշխատող Շանթի անձնակազմին, խնդրեմ, եթե կարելի է։ Ռոզանա Ջամբազյան, մեզ այդ շատ աշխատեց։ Ես Իրանից բացի վոկալային առումով, որ բաներ եմ սովորել, մարդկային առումով, մարդկային արժեքով է շատ բաներ եմ սովորել Իրանից։ Ես շատ շնորհակալ եմ Իրանից։ Ես էլ։ Այո, բոլորս, բոլորս շատ շնորհակալ ենք ընկեր Ջամբազյանից, որ բացի վոկալից շատ բաներ ենք սովորել մենք Իրանից, եւ ոչ միայն ընկեր Ջամբազյանին, նաեւ ուզում ենք շնորհակալություն հայտնել ամբողջ Շանթ հեռուստաընկերության անձնակազմին։ Նշեմ, որ Ռոզանա Ջամբազյանը նախագծի վոկալիստն էր։ Այս խոսքերը ուղղված էին Ռոզանային։ Այո, Ռոզանա Գանեսյանը։ Ես շատ իրոք անքան շատ եմ սիրում Գիսանել Ռոզանա Գանեսյան, այն համար Շանթում այդ երկու մարդն են, որ չգիտեմ, նա շատ շատ ցանկացած համար լավ է։ Դա շատ շնորհակալություն ձեզ, ինչ ասեմ։ Մնացական ինձ հիշեցնում է Պարուր Հայրիկյանի եւ Աշոտյանի միքսնա, չէ՞, ասենք։ Կարծում եմ ճիշտ ժամանակն է հրաժեշտ տալու, քանի Դանելյանը ձեզ չի նմաստե ուրիշ մարդկանց, շնորհակալություն հյուրընկալվելու համար, ձեզ իսկապես հաջողություն եմ մաղթում հետագա աշխատանքներում, իսկ Գիսանեին շնորհավորում եւ սպասում ենք պրեմիերաներով կրկին Շանթի եթերում։ Այո։ Եվ ինչպես Ավերբախներ ասում, երաժշտությունն աշխարհում միակ միջազգային լեզունն է, այն թարգմանության կարիք չունի, նրանով հոգին է խոսում, իհարկե հոգու հետ։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, իսկ եթե չեք հասցրել դիտել մեր հաղորդումը, ապա այցելեք shanttv.com, Շանթի պաշտոնական կայք էջ, եւ դու կարող եք դիտել Շանթի բոլոր հաղորդումները, սերիալները, երաժշտական նախագծերի մասնակիցների կատարումները, որոնք կարող եք նաեւ բեռնել։ Իսկ եթե գտնվում եք մի վայրում, որ չկա հեռուստացույց, բայց ձեռքի տակ ունեք համակարգիչ կամ հեռախոս, ապա այցելեք shanttv.com պաշտոնական կայք էջ եւ սեղմեք ուղիղ եթեր կոճակը եւ կարող եք դիտել այն ամեն օր։ Այնպես որ մեկ կոճակով կարող եք մնալ Շանթի եթերում։ Այո, ես էլ իմ անձնական կայքն եմ բացել, կարող եք մտնել եւ այսպես ասած ձեր կոմենտները թողել։ Իմ կայքն է www.bbb.com։ Ստեսություն, շնորհակալություն շատ լավ։ Ահա, այսպես ցանկացի մի բոլոր օրերը։